Ordial der mer Jesus Christus. Amen. Heil mer, vor her ginnestes, sur dienitzi amco, ied esse arcaetunco, dienitzi in campco, vor mes her ginnest jem egli. Das hats mer anabasort, dur mes aesor, ied tot mes es vardis mer, vor mes jem me pohunt mer ots vardabanats, ied mit anilus mes in gozutum, այ բրկյավս մեզ չարեն, զիգորի արկայություն և զորություն և հար, ավիդյանս ավիդենից ամեն։ Իմ աստություն հոր, Հիսուս, նուրից իմ աստություն, ըսպարիս հորեր և հոսեր և հորձեր, առաջի գոր ամենայն շան, իչար որրդոց, իպանից ամեն։ Գհավադան ամենասուր երորդության, որը որդիին և սուր հոգիինի։ Գհավադան Գաբրիելի ծերան ավետումին, Քրիստոսի ծնունդին, մգրդության, չարչարանքներում, աջելության, երեկորյա թանումինի, հանության, աստվածապես համպարնալու և ահեղ ու պարավոր երկրոր կարուստին, գրդունիք և կահավանան։ Ամեն։ Հրամեց է։ Այս կյանքին մեջ ամեն ինչ գարելի է ծերծգել, նույնիսկ իմա այնքային բժշկական միջոցները զարկացած են, որ կարելի է բժիշները կարողություն ունին մարդոց, մերած մարդոց օրգանները ուրիշ մարդոց մեջ տնել։ Այլ խոսքով սիրելիներ, այսօր շատ բաներ կարելի է գադարել, ինչ որ անցյալին կարելի չէ։ Եվ շատ բաներ կարելի է ծերծգել, ինչ որ անցյալին կարելի չէ։ Սակայն մեծագույն բանը, որ մարդ չի գնար ծերծգել, անիկա խաղաղությունն է։ Մարդիկ զարազան երկիրներ գերտան, զարազան միջոցներ ու գտիմեն, զարազան մարզական ծեմեր ու գտիմեն, այս կամ այդ բանին գտիմեն, որպեսի խաղաղություն գտնեն։ Բայց նշվաղթը բար խաղաղությունը չեն գտնել, չեն գտնել, որով եմ խաղաղությունը սիրելիներ չի նմանիր, ոյ է մեկ առարգայի, որ կարելի է գնել զայն, չի նմանիր օրգանիմը, որ ուրիշ եմ արնել, բատվաստել մարմի մեջ, այլ խաղաղությունը որովի դեմ խաղաղությունը ինքն է, որ բուդա, աստված ինքն է, որ իր ժողովուրդին, իր ժողովուրդի զավակներում բուդա։ 85-րդ սաղմոսը գորախի որդիներում գոմե կրված այս սաղմոսը գխոսի արդարության և խաղաղության այս հյուրընգալ երկրին մեջ, ամերիկայի մեջ, և ուրիշներան կաղթած են միջին արևելքեն, և մանամոտ այս որերուն երբ սուրյո վիճակը երտարին գվատարանա, թող աստված իր ողորմությունը և իր բահբանությունը բարգև է մեր սուրյո հայության և արդյոք կդաց եք այն ասպասված խաղաղությունը, ինչ որ միջին արևելքի մեջ կամ ոյ մեկ երկիներ են, որ եկաց եք այստեղ, կպնդրեք այդ երկիներ մեջ այդ խաղաղությունը, կդաց եք այդ խաղաղությունը, այդ խաղաղությունը բիտի դեսնենք սիրելին են, որ ութերորդ համարի մեջ 85-րդ սաղմոսին գսե,
Ես կլսեմ ինչ որ դեր Աստված գսե։ Ոչ թե Սամոսասացը ինքն է որ գսե, այլ գսե կլսեմ ինչ որ դեր Աստված գսե։ Եվ ինչ գսե դեր Աստված։ Անիկա խաղաղություն կխոստանա իր ժողովրդին, մեզի որ իրեն համադարիմ ենք, եւ անոնց որոնք սրտով իրեն դարձած են։ Այսօր Սերդողության ընթացքին ձեզի պիտի խոսիմ այս խաղաղության մասին, որ Աստուծո մեկուկա, եւ թե ինչպես իսկապես այդ խաղաղությունը գրնանք մեր կյանքերու մեջը, իսկական շոշափելի արդարության վերածել, իսկապես ապրիլ այդ խաղաղությունը։ Կարդանք միասին 85-րդ Սաղմոսը. Բարեհաճությունը ցույց տվի քու երկրի դեր, եւ քու քենյալ ժողովուրդը վերադարձուցիր։ Ժողովրդիդ անօրենությունը ներեցիր, անոր բոլոր մեղքերը կամեցիր, սրբմտությունը տատրեցուցիր, ահեմ զայրույթը սարսեցիր։ Վերադարձիր մեզի, ով մեր ֆրկիչ Աստվածը, եւ քու սաստիկ պարտությունը հերացուր մեզ մեր։ Մեզ մե ավիդյան փարգացած պիտի մնաս, պարտությունը դևական պիտի ելա, մեզի նոր կյանք պիտի չնաս, որպեսի կեսվով ժողովուրդը ուրախանա։ Մեզի անդեպ ողորմությունը ցույց տուր դեր, եւ բարգությունը տուր մեզի։ Ես կլսեմ ինչ որ դեր Աստված գսե, անիկա խաղաղություն կխոստանա իր ժողովրդին, մեզի որ իրեն հավատարիմ են, եւ անոնց որոնք սրտով իրեն դարձած են։ Վստահաբար Աստուծո բարգությունը մոտ է իր մեր ակնածողներուն, որպեսի իր պարկը մեր երկրին մեջ բնակի։ Սերն ու հավատարմությունը իրարու պիտի հանդիպին, արդարությունն ու խաղաղությունը պիտի համբուրվին, հավատարմությունը երկրեն պիտի փոստի, արդարությունը երկինքեն պիտի բարգեպի։ Այո, դերը իր պարիկը պիտի դա, եւ մեր երկիրը իր պերկը պիտի դա, արդարությունը դիրոջ արջևեն պիտի երտա, եւ անոր համար ճամբա պիտի փանա։ Ամեն դերը սիրելներ արդարության պիտի առաջնորդեմ ես։ Միասին սիրելիներ երկենք այն սկանչենի երկը, շարականը, Քրիստոսի մեջ մեր հայտեցավ։ Քրիստոս մեր մեջն է, որ կհայտնվի սիրելները։ Եվ գուզեմ, որ իսկապես դերը մեզ մեր յուրականչուրին հոգին մեջ, մեզ մեր յուրականչուրին ընտանիքի մեջ հայտնվի։ Գաղութեմ ամբողջ սրտով, խոնարհությամբ ու հեզությամբ, որ ինչ որ ձեր ընտանեկան կյանքի մեջ խրովքներ ունիք, այսօր դերը այցելեց ձեզի։ Այսօր երբ եկեղեցի է դուրս եկան, Հիսուս Քրիստոսը ձեզի առաջնորդեց երդուները։ Եթե ձեր ընտանիքներում մեջ խրովություններ կան, թող Հիսուս իր խաղաղությունը բերե։ Եթե մտություններ կան, թող Հիսուս իր լույսը բերե։ Եթե զավակներ կան, որոնք դժբախտաբար անօրենության ճամբու մեջ են, Աստված իրենց սկայները սուրբ ճամբաներում մեջ առաջնորդե։ Եթե սիրո բադաս կա, սերը ցանկացած է ձեր ընտանիքներում մեջ, Հիսուս իր սուրբ ներկայությամբ թող սեր բերե ձեր ընտանիքները ներս։ Եթե հավատարմության բարգասություն կա, թող հավատարիմ դերը հավատարմության հոգի մջե։ Եթե ոյը մեկ տեսակի չարի ասեցություններ ու ներկայություններ կան ձեր դուներու մեջ, թող Հիսուսի ներկայությունը հալացի այդ բոլոր չարի հարցակները, եւ ձեզ մեջ հերու առնի, ձեզ մեջ հերու երդ առնի, եթե դուք ապրի Քրիստոսի ներկայությամբ, սիրով ու խաղաղությամբ։ Երկենք սիրելիներ, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ սկանչելի շարականը։ Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ օրեն Աստված Աստված մեծավ խաղաղության ձայնը չեցավ սուրբ ոչուն իր աման դվավ եկեղեցիս մի անձի
հավանյալ դժգոհություն է։ Բայց սիրելի քույրերեք մայրեր, գլարավ իրեն ձեզ, որ բան մտցեր մոտիկ անցյալը նայի։ Դեսնեք որքան աստուծո փառք տալու, շնորհակալություն հայտնելու հասարում ենք պատճառներ ունի։ Այո, կյանքը թյուրին չէ, կյանքը պայքար է, դժվար է, նեղություններով լեցու։ Բայց անգրնա հաջող իր կյանքի մեջ, որ գիտե, ոչ թե աստուծո թեմ արդնջի, այլ աստուծո փառք տալ։ Որովհետև եթե աստուծո թեմ մարդնչիս, աստուծո թեմ պայքարիս, և աստված հերացնես ու կյանքի մեջ, որով դեմ նեղություններու մեջ ես, այն ատել որու հետ պիտի կալես, չէ որ միակ քուճանապարդ, միջոցդ, բրկությանդ, միջոցը Հիսուս Քրիստոսն է, եթե իրեն հերացնես կյանքի մեջ, գադարյալ արանցին պիտի մնաս, և պրեշերներդ, ընջվածությունը, նեղությունը, տակնապը ավելի պիտի պատեկես։ Աստուծո հազար պատճառ ունիք փառք տալ, բայց մեծագույն պատճառը գիտեք ինչ է սիրելիներ, մեծագույն պատճառը այն է, որ երբ ես և դուք մեղքերու մեջ հատխված էինք, մեղքերու դիղմի մեջ խեղդված էինք, Հիսուս Քրիստոս երկինքեն խոնարհեցավ, իր արյունը տապեց և մեզ գնեց սատանայի տակավորությունից։ Ամենքս մեղավոր ենք, չկա մեկը, որ անմեղ է, բայց Պողոս Առաքյալ մեզ իմսորվեցնել, թե մորցեք անցյալը գսել, մի նայք անցյալին, որտև անցյալը եթե տեսնենք, որ այդքան մեղքերում մեջ ենք, սատանան գտա մեզի ու սահեցնել սերու համար, որ հույս չունի սայլը վսպրգվելու։ Այլ Պողոս Առաքյալ գսել, ես անցյալը մորցած քալիքի գնային, քալիքը ինչն է, քալիքը դերն է, քանիքը այն հույսն է, որ դերս ես մեզի նվավ սիրելիներ, այն հույսը, որ երբ մենք մեղքի մեջ էին, Հիսուս եկավ, մեզ մեղքի կերութենեն դուրս վերավ, քնեց իր արյունով, մեր մեղքի մարդամուրհակը բացրեց, և ասավ, զավակս, ես իմ շնորհքովս այլևս քեզ կբռնեմ։ Եվ ամոր համար ես սիրելիներ, որ փառք պետք է տանք Աստծո, փառք պետք է տանք, որ մեզ քնեց իր սուրբ արյունով։ Երկենք այս սկանչելի պարապանության երկը, որ դարձյալ, օրդնյալ զարեսրպազան է գրացել, որպեսի թե պարտ անգաստուծո սիրելիներ, և դե նաև հիշենք, որ դերը մեզ մեղքի դիղմեն կնեց, մեղքի տակավորդեն դուրս վերավ։ Oh!
առաջին դատի որ ավաստան գտնենք, այլ ոչ մեկ բան մեզի գվաղցնենք ամի սարսավերեցնես իրեներ, որոնդև մեր բաշպանը, մեր զորությունը դիեզերտի առարինչն է։ Եվ իսկամ ես, այս ոսկերը սիրելիներ բարձապես նսկացուն ջեր, բարձապես չէ ուզեր ձեզի փոխանցեր, որ ձեզի մեկ վարդյամա մեջ խանդավարեն և այդ կան։ Ուզեմ, որ ապրինք սիրելիներ, իսկապես ապրեցեք։ Եվ որ դիրոջ ներգայության եք, եվ որ դիրոջ Սուրբ Աճին դագն եք, այլևս ոչ մեկ բան դեռ նա ձեզի արմացել։ Ոնե ձեր վահանն է, ձեր ամրություն է դերը։ Այլևս ով դեռ նա դիրոջ մոտենալ, աստված գսե, դու իմ աչքի պիպս ես, քեզի դպչողը իմ աչքի պիպիս կդպնա։ Եվ Քրիստոսի խաչին դակ կնշանակե Հիսուսի արյան բատնեշի դակ, Հիսուսի արյան բաշխանության դակ։ Եվ երբ Հիսուսի իր Սուրբ արյունով կբաշխանի մեզ, ոչ մեկը չի կարող մոտենալ, ոչ արջար սատանան։ Դերը մեր հովիվն է, դերը մեր առաջնորդն է։ Այս կյանքի մեջ են դերը առաջնորդը մեզի սիրելիներ ավիդենական կյանքին։ Եվ անոր համար, քանի որ դերը մեր կյանքին առաջնորդ է, սիրելի քույրեր եղբայրներ, այսօր ալ պիտի խոսիմ սերդողության ընթացքին, պիտի տեսնենք, որ երբ որ մտահոգություններու, սթրեսներու տակ ենք, նեղություններու մեջ ենք, հաճախ ընդհանրապես մարդիկ ինչ կնեն, աստծուց մեկ են կբահեն և կսեն, այլևս պիտի չաղոթեմ, որտեղ որքան աղոթեմ, այնքան ավելի ինձ արված կստանամ։ Բայց սիրելիներ, ես ձեզի փորձարար և մեր հայրերու հսկա փորձառությունը ձեզի փոխանցելով կսեմ, երբ որ նեղությանց ու դժվարությանց մեջ են, և ձեր աղոթքը կսկսի դառնալ փառապանություն, Thanksgiving, աստուծո պահապանություն, շնորհակալություն, այն դեն ձեր հոգին այդ նեղությունները պիտի տեսնեք դուրս պիտի գան։ Հսկա ալիքներն անգամ սիրելիներ, հսկա օվկիանոսն անգամ դախտակը չի գտնվում անգերմեցնել, որովհետև եթե նավակը չի գտնվում անգերմեցնել, եթե այդ ջուրերը ներսը չկան։ Այնպես էլ մենք սիրելիներ, կյանքի մեջ չեն դնգղմիր, եթե բոլոր նեղությունները, վտանգությունները մեր կյանքի նավակի մեջ չբերենք։ Բայց հիշեցեք, Հիսուսի աշակերտներն ալ բոտորիկներու հանդիպեցան, Հիսուս իրենց հետն էր, գնացած էր իրենց նավակի մեջ, արտնցուցին իրեն, և ասին դեր, մենք գործվինք և կողքը չէ, և դերը ոտքի է լավ և հանդարտեցուց, սիրելի քույրեր եղբայրներ, եթե ձեր կյանքի նավակը նեղություններու և բոտորիկներու դիմաց է, արտնցուցեք Հիսուսին, այսինքն աղոթքով դիմեցեք իրեն, աղոթքով դիմեցեք, որ մեզի թուք արտնան, թուք արտնակ, որ դերը ձեզի հետ է, թուք արտնակ գադարյան վստահությամբ, որ Աստված իր զավակները երբեք չի լքեն, և այն ատեն դերը ձեր կյանքի բոլոր փոթորիկները պիտի թափրեցնեն։ Հաջորդ երգը բարի հովիվին երգն է սիրելը, ամբողջ հոգիով, եւ որ երգենք, ուզեմ որ ամենքս էլ մասնակցենք, օրհնյալ, օրհնյալ ես դեր, հովյալ, հովյալ ես դեր ասենք այս սկանչելի երգով, որդեմ դերը հովիվը մեզի կդավ և որ մենք որսված էինք։ Երկենք միասին սիրելներ այս սկանչելի երկը։ Բարի հովիվ կդարգու ինձ սիրնս խիտով Օրհնյալ, օրհնյալ ես դեր,
Սիրելիներ իսկավես եւ որ Փարապանության հետ երկենք իսկավես ձեր օգիներ կբարձրանան եւ գիտեք որ դերը ցեզի հետ է ձեր ողքին է եւ Աստված կսիրե որ մենք իրեն Փարապանենք Աստված կսիրե որ մենք իրեն շնորհակալություն հայտնենք եւ եթե շնորհակալություն հայտնենք Աստված քալիքին ալ մեզ օրդություններով մեր յանքը գլեցնե Հաջորդ երկը դարձյալ Փարապանություն այս երկի մեջ նարգսի որ իմ դկարությանս մեջ այս խեմջուկ վշտերոս անգամ քեզ Փարապանեն Վիշտերու մեջ ալ գրնանք սիրելեր Աստուծո շնորհակալություն հայտնել։ Վիշտը մեր յանքի վերջը չէ։ Վիշտը մեզի սիրելիներ ավելի կմաքրե։ Ցավը դարաբանքը մեզի ավելի կփայլեցնի։ Անոր ամառ եկեք Փարապանության օգիով դարձյալ երկենք հաջորդ երգը։ Սրբիս անգոն թեմե ռոգնդուն աստվածի մոգով ես պարամանեմ մրդիս տրիչով երազով սիրուն աստվածի սրբով ես պարամանեմ ուգով բրդարանով սրբից այնով կյանքի սնտացքը ես ես նվիրեմ ուգով բրդարանով Քրիստոսի սուրբ խաղաղության ողջունեմ ձեզ ներկայությունը բոլորիդ ներկայությունը եւ հատկապես անոնց որոնք առաջին անգամ մեզ կմիանան մենք կսերդենք ուրախության գիրկը Ֆիլիպեցիներու նամակը եւ ասած ենք վերջին գլուխը այսօր պիտի սերդենք 4-րդ գլուխը առաջին 9 համարները եթե Աստված մեզի շունչ եւ ջանք շնորհ Աստուծո շաբաթ Դեսանք է ինչպես Բողոսարակյան սիրելիներ մեզ մեր յուրականչուրին զինեց, ուրախացուց, ասելու համար որ ով սիրելի համադացիալներ, մենք երկնքի քաղաքացիներ ենք, մեր քաղաքացիությունը երկրեն չէ, այո երկրի վրա քաղաքացիություն ունինք, բայց անոնք ժամանակավոր քաղաքացիություններ են, բայց մեզի համար ամենամեծ քաղաքացիությունը կա, երկնքի քաղաքացիությունը, այն հայրենիքը, որ Աստված ինքը պատրաստած է այն հայրենիքը որ սուրբերը անոր նայերով անոր փապակերով կալեցին եւ բարձրացան այն հայրենիքը որ սիրելներ բոլորիս կսպաս է որովհետեւ Հիսուսը ասաց ես որ չեմ ցգեմ դարձյալ ու կամ ցեզ իմ կողմս արդելու հաջող մահը գվացնե մարդոց գվացնե այն մարդոց որոնք պատրաստ չեն երկար ու դիրոջ միանալու Գվացնե այն մարդոց, որոնք շփոթին դակավին, թե ոս հավատացյալ են, բայց շփոթ են, շփոթի մեջ են, թե ուր մի դերտան իսկապես։ Գվացնե այն մարդոց, որոնք դակավին ամբողջական վստահություն ունին Հիսուսին հետ։ Գվացնե այն մարդոց, որոնք դակավին չեն միացած Հիսուսին։ Իսկ ուրախացնե այն մարդոց, որոնք իսկապես գիտեն, որ իրենց ճաշտելի Հիսուսին, իրենց սիրահար Հիսուսին, իրենց օրդնյալ Հիսուսին հետ պիտի միանան եւ հավիտյան պիտի ապրեն։ Անոր համար սիրելի քույրեր եւ եղբայրներ,
Բոս արակյալը գսերմեսին, որ ես նպատակ կրացեմ, նպատակը դիտ կրացեմ եւ այդ նպատակը գվազեմ, դեպի այդ նպատակը գվազեմ։ Եվ ի՞նչ է այդ նպատակը։ Ճանչնալ Հիսուս Քրիստոսը եւ անոր միանալ։ Ախ, այն օրը երբ պիտի գա, երբ Հիսուս հայտնվի եւ երբ պատու կնեմ Հիսուսին, ոտքերը ամփորեմ, ասեմ ուրբանն ամ քեզ Հիսուս, ուրբան քսուր ոտքերուն։ Հիսուս բրդե սրդի վրա սերմե ինձի, իր չերմությունը, իր ներկայությունը, իր քաղցրությունը, ասիկա սիրելիներ, պարզ զգացումը չէ, ասիկա գիրոջ հետ իսկական ապրումն է, որ դրված է բոլոր մարդոց, բայց գաբրին անոնք, որոնք իսկապես դիրոջ կարուստին ակնկալույց կսպասեն, կսպասեն, որ դերը կա, որպես անոր հետ միանան։ Ինչպես որ սիրահարը գուզե իր սիրահարին հետ լալ, այնպես էլ մենք քրիստոնյաներս մեծագույն սիրահարմ ունինք, անթաբաջան սիրահարմը, անփոփոխելի սիրահարմը, որ երեք այսօր եւ հավիտյան նույնն է, անոր անունը Փրկիչ է, Հիսուս Քրիստոսը։ Անոր համար է, որ սիրելիներ մեզ կհրավիրե Մովսես Արաքյան ասելով, որ իմ օրինագիս հետևեցե, սխալ ուսուցիչներով օրինագի մի հետևի, ես Քրիստոսի նմանությամբ կապրիմ, հետևաբար իմ եւ ինձի մեջ ապրողներուն օրինագին հետևեցեք, որպեսզի հասնենք հավիրական կյանքին։ Ապասի այս հոգիով մերջացուցին անսող շաբաթ սերնողությունը, այսօր սիրելիներ Մովսես Արաքյան մեզի գուկա սորվեցնելու, որ ինչ է ճշմարիտ խաղաղությունը, ինչպես մենք կգնանք Հիսուս Քրիստոսի միանալ, եւ ինչպես Հիսուս Քրիստոս մեր անունները յակի քիրքի մեջ կարծնակրել։ Ինչ ցեւով պետք է ապրին, որպեսզի ստանան Քրիստոսի խաղաղությունը այս կյանքի մեջ եւ հավիրական յակի մեջ իր հետ վայելենք առանց աշխվելու։ Չորրորդ գլխու առաջին ամառի մեջ Մովսես Արաքյան գսեն. Ուստի սիրելի եւ գարուդալի եղբայրներ, դուք որ իմ ուրախությունս եք եւ բսագս, այսպես ամրորեն դիրոջ միացած մնացեք սիրելիներ։ Նայեցեք երեք բարերոս ներ գործած է Մովսես Արաքյան. սիրելի, գարուդալի եղբայրներ եւ վերջինս սիրելիներ։ Մովսես Արաքյան իր հոդի անդամներին յուրաքանչյուրին այնպիսի սիրով մգապված էր, այնպիսի քաղցր սիրով, որ ինչպես այս նամակին սկիզբը տեսան, Մովսես Արաքյան գսե, Աստված գիտե որքան ձեզի կարոցած եմ, սրդիս մեծ ձեզի արած եմ, սիրտը որ մարդու էության կենտրոնն է։ Եվ հիմա Մովսես Արաքյան դարձյալ հակառակ, որ ինքը սիրելիներ Արաքյան է, բայց ինքս ինքը որպես Արաքյան չի ծախել, չի հպարտանալ իր Արաքյանը լալով, չի հպարտանալ իր դիրքով, իր բաշտոնով, ինչ որ այսօր դժվարտաբար մարդիկ հպարտանան իրենց դիրքով, բաշտոնով, ունեցվածքով, որտեղ Մովսես Արաքյան գսի, որ բոլորը քնայուն են, ինչ բանով կհպարտանա Մովսես Արաքյան այս համարի մեջ, նայեցեք ինչ գսի, նայեցեք իր հպարտությունը ուր է, գսի, ուստի սիրելի եւ գարուդալի եղբայրներ, դուք իմ ուրախությունս եք։ Մովսես Արաքյանի ուրախությունը հագուստը չէ, բաշխորը չէ, այլ ու ինքը մեծ Արաքյան էր, Աստուծո կողմից ղրկված էր, բայց երբեք չգործացեց այդ մեկը Մովսես Արաքյանի սերովար, ես Արաքյան եմ, ապով կպարտանամ, ոչ, իր ուրախությունը իր ժողովրդի անդամներն էին, իր ժողովրդի սավակներն էին, իր հոգևոր սավակներն էին։ Մովսես Արաքյանի այս հոգին սիրելին է, պետք է թափանցի նաև յուրաքանչյուր հոգևոր ղեկավարի կյանքի մեջը եւ նաեւ յուրաքանչյուր հավատացյալի կյանքի մեջը, որ մեկս հույսով ուրախանանք եւ ոչ թե մեկս հույսը վիրավորենք, ցածնենք, հարմացենք անդեղից եւո։ Մովսես Արաքյանի ուրախությունը ժողովուրդն էր եւ ոչ միայն ուրախությունն էր Մովսես Արաքյանին, այսինքն ասե ոչ միայն ուրախությունս եք, այլ նաեւ բսագս եք, թաքը։ Բսակ սիրելիներ, հունարենով Ստեփանոս առն է, երկու իմաստ ունի։ Առաջին, այն ատլետները, այն մարզիկները, որոնք գվազեին կամ մրցումին կմասնակցեին եւ որ հաղթական դուրս գային, իրենց գլխում վրա սիտենիե հյուսված թափնեմսակ կգտնեին, եւ այն որ այդ թափնեմսակը ստանար,
Մեծագույն հպարտ ու ցուրը գսկար, որովհետև ինք արժանացած էր այդ ժամանակավոր դապտեմսագին։ Երկրորդ իմաստը այն է, որ անցյալի սիրելիներ եւ մեծ խնջույքներ կգազմագերպվեին, մեծ խրախճանքներ, հյուրերը որ գտնվեին դանդիրոջ կողմեր, դանդերը առանց կրխու վրա բսակներ գտնեն։ Հիմա Պողոս Առաքյալ այս երկուկը իրարու միացնելով գսե ավադացիալներուն, դուք իմ բսակս եք, այսինքն ես որ այսքան աշխատեցա, այսքան չարչարվեցա, այսքան վազեցի հազար բանկ, ես վարձքս ստացել եմ, որ դուք իմ բսակս եք, իմ գլխուս վրա արդեն այդ ինչպես մարզիկները կստանան երբ կհաջողին դապտե բսակը, այնպես էլ ես հաջողած եմ առաքելությանս մեջ, վաստակս փառք Աստծո, հայտնի է դուք եք, ադրաբար գսե բսակս եք։ Իսկ երկրորդ իմաստով, ասի ճաշկերույթներու ընթացքին, մեծ խրախճաններու ընթացքին բսակը դրվեին իրեն գլխուն, Պողոս Առաքյալ գուկա ասելու համար, որ Քրիստոսի բսակին ժամանակ, ավիդենական գոչունքի ժամանակ, դուք իմ բսակս պիտելակ, իմ ուրախությունս պիտելակ, Պողոս Առաքյալ սիրելիներ ուրիշտեղ էլ գսել, Գալատացոս նավագի մեջ, որ դուք եք իմ ուրախությունս եւ բսակս։ Որքան այսօր հոգևոր հովիվներ խոնար գարկեն մինչև բարձրագույն գարկը, պետք է իրենց ամբողջ ուշքը, կենտրոնացումը դարձնեն ոչ թե իրենց ունեցվածքը, ոչ թե իրենց դիրքը, ոչ թե իրենց պաշտոնը, այլ իրենց ժողովուրդը։ Այն որ ժողովուրդի հոգի բրկությամբ գաշխատի, անիգար է որ հարած մսակին դարժանան։ Իսկ այն որ գաշխատի իր պարքին համար, այն որ գաշխատի իր դիրքի պահպանության համար, անիգար գործընծնե ավիդենական դապտե բսակը։ Եվ երանելի այն մարդը, որ իր կյանքի ընթացքին քոնե գտար հոգի, դժողքի դրական դուրս բերել։ Քոնե մեկ հոգի, ուտա դիարնեղ պայր, իր նավագին մեջ կսե, ավադացյաններ, ամեն չամ տապեցեք, որպեսի ձեր եղբայրը դժողքի գրագետ խլեք, սատանան հզոր է սիրելիներ, շատ շատերս դժող կարաչնորդե, որքան երտասարդներու այսօր սատանան դժող կարաչնորդե, հաջույքներ անոն սրամցնելով, թյուրին գյան կրամցնելով, դժվարը սիրելիներ, մաքուր ձևով ապրիլն է։ Եվ Պողոս Առաքյալ ձեցի արժանի եղավ, դեպուտյանց արժանի եղավ, դժվարությանց արժանի եղավ, բայց բոլորի մեջ հաստատ մնաց իր հավատքին մեջը։ Եվ այս ուրախությունը, որ Պողոս Առաքյալ գսե, սկացական ուրախությունը չէ, այսինքն պոզիտիվ մտածողություն, ինչպես որ հիմա տարածված է, գսե որ պոզիտիվ մտածեք։ Այս խաղաղությունը սիրելիներ պոզիտիվ, այս ուրախությունը պոզիտիվ մտածողության հետ կապ չունի։ Այս ուրախությունը, որ Պողոս Առաքյալ գսե, իսկական ուրախություն է, այն ուրախությունը, որ Տերը մեր սրտի մեջ կդնե, ինչպես որ ուսուցիչը, երբ իր աշակերտները լափամը են, ինչ կսե ուսուցիչը, ասում իմ աշակերտներս են։ Հիմա Պողոս Առաքյալ որպես հոգևոր ուսուցիչ գսե Ֆիլիպեցիներուն, դուք իմ ուրախությունս եք, ինչպես ծնող մի զավակի գսե, դու իմ հպարտությունս ես։ Հիմա Պողոս Առաքյալ գսե, դուք իմ ուրախությունս եք, բայց ոչ միայն ուրախությունս, այլ նաև բսակս եք։ Եվ գշարունակե, այսպես ամրորեն դիրոջ միացած մնացեք, ամրորեն դիրոջ միացած մնացեք, ամրորեն կնշանակե հաստատ կերպով, այո, ամեն մարդ կարող է ասել, ես դիրոջ միացած եմ, բայց դիրոջ միացումը սիրելիներ չի նշանակել պարզապես ուրախ օրերուն, հանգիստ օրերուն հավատացյալ ես, այն դիրոջ միանալ կնշանակի ամեն բանի առաջ դիրոջ կամքին հնազանդին, դիրոջ միանալ կնշանակի դիրոջ պատվիրաններուն մեջ են ընթանալ, դիրոջ միանալ կնշանակի դեր Հիսուս Քրիստոսը ապրի և անոր այդ հարաբերության մեջ ընա։ Առանց Հիսուս Քրիստոսի միանալու մենք կտադաբարդվենք չորնալու, մենք տադաբարդված ենք գործանելու։ Ինչպես որ սիրելիներ, ձարմը եթե, ձարիմը ջուղը եթե գդրենք, և անգյումը նետենք, ձարին ջուղը միրա կգրնա ապրիլ, ոչ, ինչու, ոչ ձարը կդրվեցավ, ձարին ջուղը ինչպես կապրի,
armatneren yegats ir hütov ir avishov Hisus Kristos es sireliner mer armade yet iren miatsatseng ayna dene vor gyankurin yet iren miatsatseng ayna dene vor bdug gudan yev ais masin Hisus Kristos inkasav ovarmo avidarani 15-rd gkhun mech asav inzi miatsatsmatseng yes em vor dadum gdug jughera Այնոր ինձի չի միանա, իմ հայրս կգդրե եմ գտապես այն, իսկ այն որ ինձի միանա, առատ բնուղ պիտի դա, և առանց ինձի դուք ոչ ինչ կրնակներ, սիրելի քույրեր եղբայրներ, աստված ըսկանջելի գերբով օրինակ մտավ ժողովրդին և իր միացումը, ինչ, ամուսնության ըսկանջելի միությունը, գյանքի մեջ ամենազորավոր գաբը Ոչ թե զավակի եւ հոր կամ մոր կամն է, այլ այն եւ գնոջ կամն է։ Որտեւ զավակի եւ զավակի եւ հոր կամ մոր կամը մեկ արաբեր մեկ հավասարի երկու գն է։ Բայց այն եւ գնոջ միությունը կամը մեկ կդարձնի։ Այնպես որ այստեղ ոս արաքյան գուզես սիրելիներ մեզի սեր, որ մենք մեր միությունը, մեր մեկությունը Հիսուս Քրիստոսին է, պետք է ապրենք Ճիշտ այս սուրբ ամուսնության պես, այսինքն Հիսուս Քրիստոսը մեր մեջ ապրի և մենք իր մեջ։ Եվ հիշեցեք, ամեն անգամ որ եկեղեցին էր տակ և սուրբ հաղորդություն կարդնեք, Քրիստոսի մարմին և արյունը, Հովհաննու Ավետարանի 6-րդ գլխի մեջ Հիսուս կսեր, ով որ իմ մարմինս կուտե և արյունս կխմե, ես իր մեջ կփնակեմ և ինքն իմ մեջս։ Այն խոսքով սիրելիներ, Հիսուսին է միստիկ խորհրդավոր միությունն է, որ արաքյալը մեզի ցույց տա, որ մենք սիրելիներ պետք է միանանք տիրոջ հետ։ Եվ ով որ տիրոջ հետ միանա, չկարծեք, որ խաղաղ կյանք պիտի ապրի։ Ոչ, ընդհակառակը սատանան ավելի պիտի փորձի հարվածել, բայց մենք տարբերություն։ Երբ մենք Հիսուսի ժայռի վրա հիմնված ենք, սատանան իր բոլոր փոթորիկներով չի կարող մեզի գործանել, որովհետև մեր հիմքը Հիսուսի վրա է։ Մեր դունը Հիսուսին վրա է, իսկ ի՞նչ է դունը, ի՞նչ է դունը։ Եբրայցոց նավակի մեջ, 3-րդ գլուխ 6-րդ համարի մեջ գսե արաքյալը, Քրիստոս հավատարիմ է իբրև որդի իր սեփական տան վրա, իսկ իր դունը մենք ենք։ Եթե մինչև վերջ անխախտ պահենք մեր վստահությունը և մեր հույսը դիրոջ վրա, որով կբարձրանք, այն ադեմ պիտի փրկվենք։ Տիրոջ տունը մենք ենք սիրելիներ։ Եվ քանի որ մենք ենք տիրոջ տունը, ուրեմն դերը մեր մեջ կփնակի։ Եվ քանի որ դերը մեր մեջ կփնակի, ուրեմն գյանքի արվածները չեն կրնար դապալել մեզ։ Ասի գուզեմ ձեզի հիշեցնել, սիրելի քույրեր եւ պարտեր, գիտեմ որ շատեր ամենքս գրեթե գյանքի մեջ տեսակ-տեսակ տարաբանքներ ու նեղություններ ունի, հարվածներ, հալածանքներ, նեղություններ, սատանայի հարձակումներ, ամեն տեսակ։ Բայց լավ գիտեմ, երբ որ հաստատ մնաք Հիսուսին վրա, երբ որ Հիսուսին միացած կլակ, ոչ թե խնդիրները կանցնին, այլ դերը ձեզ խնդիրները կբաշխանեն, դերը ձեզ նեղությունները կբաշխանեն, որովհետև ոչ թե դուք եք որ կպայքարին, այլ դերն է որ կպայքարի։ Անոր համար քույրեր եւ մայրեր, գհրավիրեմ ձեզ, որ ես եւ դուք վերածվինք Քրիստոսի համար դունի։ Սուրբ ոգի դաճարներն ենք մենք։ Եվ Սուրբ ոգի դաճարի մեջ դերն է որ կփնակի։ Տիրոջով զորանանք եւ տիրոջով առաջնորդվենք։ Որ կային սեր ունի Բողոս արաքյալ իր հավատակիցներու նկատմամբ, որ գսե սիրելի եւ գարոդալի եղբայրներ, դուք որ իմ ուրախությունս եք եւ վսակս, այսպես ամրորեն տիրոջ միացած մնացեք, սիրելիներ, սիրելիներ, այս խոսքը նաեւ ուղղված է մեզ մեր յուրաքանչյուրին, ամրորեն տիրոջ կապած մնանք, որովհետեւ Աստված իր զավակները երբեք չի ցկեր, սիրելիներ։ Առաջին Թեսաղոնիկեցիներու նամակի մեջ, երկրորդ գլուխ 19 և 20 համարներու մեջ գսի արաքյալը, Արտարև, երբ մեր դերը Հիսուս Քրիստոս կա, իր առջև ով պիտի լա մեր հույսը կամ ուրախությունը կամ հաղթանակի վսակը, որով գրնանք բարձին, եթե ոչ դուք, այո, դուք եք մեր բարքը և ուրախությունը։
ես գավադամ խոնարա բարսեմ, գադարյալ խոնարությամ, աստված սիրնս գիրեմ, իմ ուրախությունս ատուկ եք սիրելին, որով դև ծեր եմ դել յուրական չուրիտ, խոնար զավակն եմ, խոնար ծարան եմ, այս բոլոր դժվարությունները, նեղությունները, որ կյանքի մեջ անցուցի, բոլոր փոթորիկները, որ անցա, ոչ թե անցա, այլ դերը անցուց, մեկ նպատակ ունեի. Վերադառնալ ցեզի և սրբությամբ ծառայել, ծառայել ցեզի, որպեսզի բոլոր ինչ Աստված գիտե սիրտս սիրելը, նախընտրեցի ամեն ինչ գործ ընդունել, ինչ որ այս կյանքին հետ կապված էր, բայց շահիր ցեզ Հիսուսի արքայության համար, որտեղ շատ ավելի կարժե ձեզ մեր յուրաքանչյուրին հոգին, ձեզ մեր յուրաքանչյուրին հոգին, բրկությունը շատ ավելի թանկագին է ինձ համար, քան թե այն բոլոր ճաշակները, որ անցյալին ունեի, որտեղ մենք բան գիտեմ, այն բոլորը այս աշխարհի մեջ մի ցկեն, բայց ամենքս Հիսուսին է, Հիսուսով պիտի բնակենք երկինքի մեջ։ Երկրորդ Հովհանեսի նամակի մեջ 4-րդ համարը Հովհանես Առաքյալ գսե չափազանց ուրախ եղա տեսնելով որդիակներդ ոմանք, որոնք ճշմարիտ հավատքին վայել կյանք մգաբրին, հոր Աստծուն ձեր մեր ստացած պատվիրանին համաձայն։ Իսկ երկրորդ Հովհանես 4-րդ համարի մեջ գսե ինձ համար չկա ավելի մեծ ուրախություն, քան լսել, թե իմ որդիակներս ճշմարիտ հավատքին համաձայն գաբրին։ Ամենամեծ ուրախությունը ճշմարիտ կարոզիչին այն է, երբ մտեսնե իր հավատացյալները, իր բարեկամները, իր հարազատները, իր ծառոտները, իր ընտանիքի անդամները Աստուծո կամքին համաձայն գաբրին։ Երկրորդ համար Եվոթյային ու Սինդիկին գաղաչեմ և գտելատրեմ, որ իրարու են հաշտվին, քանի դիրոջ միացած են։ Հին աշխարի մեջ գիները սիրելիներ ոչ մեկ արժեք ունեին, ոչ մեկ, գիները արարգային։ Հիսուս Քրիստոս է, որ աշխար եկավ և երդիկեն երդին իջավ, գիներու բադիվը բարձրացուց, գիները նախապես այսպես համայնական կյանքի մեջ ներգալային անկարելի է, գիները սիրելիներ արարգանը նկատվեին, պարզապես ձրնտապելության գործիք, իսկ Հիսուս եկավ գիներում բադիր դանու, մեծ արժեք տալու և ասելու, որ գիները համահավասար են մարդոց, որտև Աստված հավասարը ստեղծեց, Աստված մարդու գողենը ստեղծեց գինը և Աստված մեծ բադիր դվար գնոջ։ Ադրա համար գտեսնենք, որ սիրելիներ քրիստոնեական կյանքի մեջը գիները սկսան, հաջորդ համարի մեջ մի տեսնենք, գիները սկսան եկեղեցու կյանքի մեջ ճաշակները ստանձնել և Աստուծո ավետարանը, Քրիստոսի ավետարանը դարացել։ Ասիկա ձեզ մեր յուրաքանչյուրին համար մեծ արժեք ունի, սիրելի մայրեր և քույրեր, որովհետև ամեն մեկը կոչված եք ձեր ընտանեկան կյանքի ներս օրդություն դարացելու, խաղաղություն դարացելու։ Եվ այս երկու գիները, Եվոթյան և Սինդիկը, երկուքն էլ սիրելիներ Պիլիպեի քաղաքին էին, Բողոս Առաքյալի գործակիցներ են, հաջորդ համարը եւ որ հաստի մենք խոսիմ այս մասին, անոնք երկուքն էլ դժբախտաբար հակառակ որ Քրիստոսի միացած են, հակառակ որ հավատքով լեցուն էին, բայց իրարու հետ հարց ունեին։ Եվ սակայն ըստ երևույթին մենք չենք գիտեր որ ինչ հարց ունեին, չէ՞ իշխանց Բողոս Առաքյալ չի իշել, բայց ըստ երևույթին լուրջ հարց մջեր կամ մեղք մջեր գործված, այլապես Բողոս Առաքյալ շատ խիստ էր, որ պիտի սրբակներ, ով որ սխալ էր, պիտի անորը սեր, որ դու սխալ գործեր ես։ Բայց Բողոս Առաքյալ այստեղ գսե, որ դուք, որ իրարու հետ նեղված եք, նայցեք ոստեղ է գսե դարձյալ, Եվոթյային ու Սինդիկին գաղաչեմ և գտերակրեմ, որ իրարու հետ հաշտվին, իրարու հետ մզդիկ խնդիր մը եղած է։ Եվ այդ խնդրին պատճառով եկեղեցու կյանքի մեջ խրովությունը սկսած էր, նեղությունը սկսած էր։ Եկեղեցու մեջ միշտ այդպես է, նույնիսկ ընտանիքներում մեջը, երբ երկու հոգիներ խրովություն ունենան, խաղաղությունը կսկսի խանգարվի։ Անհրաժեշտ է սիրելի առազատներ, դուք ձեր ընտանեկան կյանքի մեջ ալ, զգուշ եղեք, հատկապես հայրեն և մայրեն, ձեր իրարու հետ հարաբերությունը շատ կարևոր է ձեր ընտանեկան կյանքը բավարարելու համար։
Եթե ձերը տանեկան կամքի մեջը նեղություններ կան, այդ նեղությունները երբ որ չհարթվին շուտապույտ, կմեծնան, եւ երբ որ մեծնան, ադիմության կվերածվին. Այդ խոսքով գնմանին ժանկի սիրելին է, ինչպես որ ժանկ երբ որ չմաքրես, չներգես, կսկսի մեծնալ, այնպես էլ երբ բզդիկ նեղությունը գա, կսկսի անիկա մեծնալ, եթե հաշտություն, խաղաղություն չլա. Հավաքական կյանքի բոլոր մարզերն ես անհասկացողություն կպատահի, այո. Այսօր նույն ընտանիքի մեջ ապրողները իրարու են անհասկացող վիճակներ ունենան. Ժողովրդական առած ինչ կսե, հինգ մատները նույնը չեն. Ճիշտ է, որ անհասկացողություններ կպատահին. Բայց սիրելիներ, հավատացյալները պետք է այն անհասկացողության ոչ բռնեն եւ երդան, այլ պետք է գատարելապես նույն հասկացողության կան ինչ բանի հավատքի կյանքի մեջ. Հավատքի կյանքի մեջ շփոթ պետք է ստեղծվի. Որովհետև Հիսուս Քրիստոս ինքն է, որ մեր կյանքի մեջը բոլոր տեսակի նեղությունները, դժվարությունները գահարտե. Այն խոսքով առաջնահերթ հարցերու մեջ պետք է նույն մտածելակերպ ունենանք, իսկ երկրորդական հարցերու մեջ մենք չենք նեղությունները ստեղծել. Ամեն ինչը գտնա առանցիկ ձևով մտածել, արժե, բայց մեջանի դա շեշտել եւ այդ շեշտավորումը նեղության ասել է. Ինչու՞ կսե Բոսարակյան, որտեղ կսե դիրոջ միացած են, քանի դիրոջ միացած են։ Չմորնանք ամենքս Հիսուսի անդամներն են։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, իսկ բոլոր սալ անդամներն են։ Մենք ույսեն ներվերով եկեղեցին ցավ կապրի, եւ Հիսուսի սիրտը կխոցվի, Հիսուսի սրտի մեջ վեր կմտնի։ Աջորդ համարը, կսե Բոսարակյան, թունալ, ով հավատարիմ լծագիցս, գխնդրեմ, որ օգնես այս երկու գիներուն, որտեղ ինձի հետ պայքարեցան ավետարանի տարածման համար։ Թունա, Բոսարակյան ամեն չան կդապե, որպեսի եկեղեցու կյանքի մեջ հասկացողություն եւ հաշտություն բերե։ Եվ գդիմել մեկումը, դսե թունա, ով իմ ավադարին լծագիցս։ Ինչ կնշանակե լծագից։ Լուծը սիրելներ բացադրեմ։ Առաջ երբ որ բարձները պիտի երգեին, ճաշները պիտի երգեին, երկու հատ ես կբերեին եւ առանց երկուքին ուսին ինչ կդրեին, լուծ կդնեին, որպեսզի միասին հողը երգեին։ Մենք ուսին ավելի առաջ չէր տալ, այլ միասին։ Հիմա Բոսարակյան գսե, ով իմ լծագիցս, դու որ իմ նույն լուծս ունիս, նույն ձևով կմտածես, նույն ձևով կապրիս, դու նոնց հաշտության պատճառ դու կգրնաս անպայմանաշկեցնել, ով է այս հավատարիմ լծագիցը։ Չեն գիտեր սիրելիներ ով է։ Մեկնաբանները բացատրություններ տված են, թե ով գրնա լալ այս անձը, որուն կդիմե Բոսարակյան։ Ոման կսեմ, որ գրնա լալ, որ Բոսարակյանի գործակիցները մեկն էր, օրինակ Դիմոթիոսը, կամ գրնա լալ, որ Եպաֆրոդիտոսն էր, որ Բոսարակյան Դիլիպե ղրգեցին են, որ եկեղեցու երեցները մեկն էր, կամ գրնա լալ Սիղմանոսն էր, կամ գրնա լալ առաջին քրիստոնյա գինը Եվրոպայի, Ֆիլիպեի, Լիդիան էր, կամ գրնա լալ Ղուկաս ավետարանիչն էր, ոման կսեն։ Իսկ ուրիշներ կսեն, որ գրնա լալ Բոսարակյանի գինն էր, որ առաջին անգամ այստեղ Բոսարակյան իրեն մեջներ կանի, կսե, որ ով իմ հավատարիմ լծագիցս։ Ասում դեսություններ են սիրելիներ, որոնք սակայն ոյ մեկ հիմ չունին։ Իսկ ուրիշներ գսե, որ Բոսարակյան այստեղը պարախաղ գրի, որով իրև լծագից բանը սիրելիներ հունարենին մեջը հետաքրքրական բառն է, սիզիգոս բառն է, եւ այս սիզիգոս բառը հունարենին մեջը հատուկ անուն է նաեւ։ Ուրեմն Բոսարակյան գտնա ալա, որ հատուկ մարդումը, որ անունը սիզիգոսը լալու է, անունը որ գտիմե, ինչպես որ Դիլիմոն, Դիլիմոնի նավակ երբ որ սենեք պիտի տեսնեք, Դիլիմոնի անունը կնշանակի օգտակար բիդալի, եւ Բոսարակյան հոնալ պարախաղ մգնե։ Ինչ որ լա, կարևոր չէ, ով որ լա այստեղ, որ ծառոջ է մեզի, մենք բան գիտենք, որ Բոսարակյան անոր կվստահի հաշտությունը։ Սիրելի քույրեր եւ ղմայրներ, լավ գլեւ գնան, լավ գլավ, որ հավատացյալներ իրարու հետ հաշտվին։ Բայց եթե բարականեր կդնվին, որով պետք կլա առաջեշտ օրեն երրորդ անձիմը, հոգևորապես հասուն անձիմը, որ գրնա երկու կողմերը լսեն եւ գրնա միություն բերեն, անիկա օրդնություն է Աստուծո կողմէ, իսկապես օրդնություն է,
որով դեմ ճիշտ է, այս երկու գիներն էլ համադացյալ էին։ Եվ սակայն այդ երկու համադացյալներու մեջ նեղությունը ստեղծված էր։ Եվ այդ նեղությունը պատճառ դրա որ եկեղեցվո մեջը նեղությունը ստեղծվեց, ուրիշ մեծ նեղությունը, երկու խումբերու նեղությունը ստեղծվեց։ Ամասին երրորդ անցմը մտնելը հաշտություն կբերեր, բայց անցմը, որ առարգայական օրենսով կմոդելար, այսինքն սրբությամբ, եւ ոչ թե մեկուն ասի այո դու ճիշտ ես, ույսին ասի այո դու նա ճիշտ ես։ Ճիշտ խոճային բախտությամբ ես։ Գիտեք, չէ, երկու օգիներ գրիմ գրեն եւ խոճային կող գան։ Եվ խոճան նստած աշխատի իր աշխերտն ալ, իր գործավորն ալ, իր ոգի տակ նստած աշխատի։ Դու կա մեկը խոճային դսե որ այս այսպես լավ այսպես է այսպես է այսպես է խոճան իրեն դառնացե իր ապուրիս գրատու։ Մույսը գմտներս։ Մույսը գսպատ գបត្តិ մի ամեն ինչ խոճան դտարնա իրեն դսե դունալ իր ապուրիս դունալ գնա։ Աշկեր դ գործավորը զարմացած խոճային դսե վարմիտ կսե ինչպես կնալա որ երկուքին իր ապուրիս դվիրը բրգեցիր խոճան իրեն գրայ դսե դունալ իր ապուրիս։ Այսպիսի մարդիկ չեն կարևորը սիրելներ, այլ այն մարդիկը, որոնք սրբությամբ, հավատքով, հասունությամբ գնան իսկապես շինություն բերել եկեղեցու կյանքի մեջը, որտեղ հաճախ մեր կյանքի մեջ մանավանդ այս երկիներու մեջը ինչ կա, գիտեք, անդարբերություն, ինձ ինչ, ինչ կուզեմ թողնեմ, այս ինձ ինչն է, որ Փարիս Սամարացիի այսպես կոչված դիմարը օրինակը մեր կյանքի մեջ սկսած է գործվել։ Եվ նայեցեք ոստերը գսեն, Պողոս Արաքյան, որով դեպ ինձի հետ պայքարեցան ավետարանի տարածման համար։ Այս երկու գիները, Եվոթյան եւ Սինդիկը, բարձ գիներ չէին միայն, այլ գիներ էին բարձ, այսինքն բայց պայքարեցան Քրիստոսի ավետարանի տարածման համար, ամ ոգի բրին աշխատեցան։ Վստահ չկարոզեցին, որ Պողոս Արաքյան չէր սկեր, որ գիները կարոզեին, բայց վստահաբար հիվանդներու այցելեցին, որտեղ խնամեցին, ծիսական կյանքի մեջ սարգավակություն էին, այլ խոսքով սպասավորներ էին, սարգավակույներ էին, որոնք ծարային, գծարային։ Եվ ադրոմար Պողոս Արաքյան դսի այս երկու գիները ոգի բրին պայքարեցան Քրիստոսի ավետարանի տարածման համար։ Սիրելի քույրեր եւ մայրեր, մանավանդ քույրեր եւ մայրեր, իսկապես դուք ձեր կյանքի մեջ այս գիներուն ես կպայքարիք, որ Քրիստոսի ավետարանը տարածեք։ Շատ կարևոր է ասիկա, մայրեր, ձեր ձերկերու մեջն է տասնյարակությունը։ Նապոլյոն Բոնապարտը ասաց է, եթե գուզեք մաքուր սերունդ ունենանք, մեզի լավ մայրեր տվեք։ Դուք եք սիրելի մայրեր, մեծ մայրեր, սիրելի քույրեր, երիտասարդ ուիներ, դուք եք ձեր զավակներուն առաջին տասնյարակները, դուք եք ձեր շրջապատի մեջ Քրիստոսի ավետարանին լուրը տարածողները։ Հիշեցեք, առաջին գինը Եվան, ինքը իր ոտքերով մեղքերում գնաց եւ ինքը խաբեց ակամը եւ անեծք ստացավ, աշխարհի մեջ անեծք մնավ գնոջ պատճառով, բայց աստվածամոր պատճառով երկրորդ Եվայով այդ անեծքը վերցվեցավ եւ ոչ միայն վերցվեցավ, գիներուն շնորհ տվեցավ, ինչ գիները սիրելիներ Հիսուսի ամենեն հավատարիմ անձերը մնացին, առաքյալներն ավելի իրեն Քրիստոսի խաչապայտի տակ մնացին, իրեն կացին Քրիստոսի մարմինը օձելու, խնգելու, եւ առաջին հարության լուրը օգեր ստացան, գիները ստացան սիրելիներ։ Ասիկա մեծ նշանակություն ունի։ Անշուշտ մեկը ասաց է, որ ինչու համար գիները ստացան, գիտեք, ասի ինչու, ասաբոյե այդ ժամանակ ռադիո գոյություն չուներ, գնոջը սերտ է գտարացվեր արդեն լուրը, Հիսուսի հարության լուրը շուտ տարածվեցան։ Բայց կարևոր չէ սիրելիներ, դուք տարածեցեք Քրիստոսի լուրը, Քրիստոսի հարության լուրը, Քրիստոսի սրբության լուրը տարածեցեք, երբ որ իրանու հետ կխոսիք, փոխանակեք, որ հա այսպես եղավ, հա այդպես եղավ, ասոր աղջիկ անոր դմուն է, ասոր տղան ադոր է, այս կամ այն, այդ կատակ խոսքերը մորցեք, չի վայել էր ձեզի, վայել չէ, վայել չէ, վայել է ձեզի Քրիստոսի ավետարանը տարածել, սրբությամբ եւ հավատացեք, նույնիսկ այն ընկերուիները, այն մարդիկը, որոնց երբեմն կքաշվիք խոսելու, անոնք պետք ունին Աստծո խոսքը, երբեմն ձեր մեկ խոսքը անոնց կյանքը կփոխի։ Մի ասեք, որ
Ասեմ կամ չասեմ, ասեմ։ Ավիդարան դարազեցեք ինչպես այս երկիներն էին։ Եվ ես շարունակեմ հոսարակյալ ասեմ, որ դեպի ինձ հետ պայքարեցան Ավիդարանի տարածման համար, շարունակեմ դո գղեմեսի եւ մյուս գործակիցներուն հետ միասին։ Գղեմեսի մասին սիրելիներ տարբեր դարձիկներ կան, գղեմես անունը հռոմեական անուն էր, տարածված անուն էր հակառակ, իսկ ոմանք մեկ նշանակ ասեմ, որ ասիկա գղեմես հռոմեացին էր, այն Պետրոս և Պողոս առաքյալներու աշակերտը, որ Պետրոս և Պողոս առաքյալի նահատակութենե վերջ դարձավ Հռոմի պապը, դարձավ Հռոմի ղեկավար, այսինքն քրիստոնեական եկեղեցվով, և 100 թվականին նահատակվեցավ։ Հայտնի չէ, որ ով է, բայց ամենանթեպս սիրելիներ, այս բոլոր մարդիկը Պողոս առաքյալի հետ մասնակցեցան Քրիստոսի ավետարանի տարածման։ Ասեմ, ցեզի բան ասեմ, Թյուրին չէ կարոզել, ամեն մարդու դրված չէ կարոզել, Աստուծո կողմէ շնորք է, Սուրբ Հոգին կողմէ դրված շնորք է, չէ, բայց սիրելի քույրեր եղբայրներ, դուք ուրիշ ձևով կգնաք կարոզել, գիտեք ինչ, այն թղթիկները, որ ցեզի կդրվին, այն աղոթները, որ ցեզի կդրվին, այն հոգևոր քրկերը, որ կան, արեք, եւ դուք ասել գարկի ուրիշներուն աշխեցեք։ Ձեր բաժնելը առաքելություն է, ձեր բաժնելը հարոշչություն է, եւ ասիկա գրնակ ամենք տալ կատարել։ Եվ այս համարին վերջին դողը նայեցեք, սկանչելի դողմն է, գսե, որոնց անունները գյանքի գիրքին մեջ արձանագրված են։ Այս երկու գիները, Եվոթյան եւ Սինդիկը, որ դժվարտաբար իրարու հետ նեղություն ունին, եւ Պողոս առաքյալ գսե, թող հաշտվին իրարու հետ։ Որովհետև այս գիները եւ մյուս գղեմես եւ մյուս գործակիցները, որոնց անունները այստեղ հիշված չէ, որքան մարդիկ կան ոսած են, որքան սուրբեր նահատակված են, որոնց անունները մեզի ծանոթ չեն, բայց մեկ դեղ անոնց անունը գրված է, ուր, գենաց գիրքին մեջ։ Անցյալի քաղաքները, հին քաղաքները, պատետներ ունենային, դեդրակներ ունենային, ուր գգրվեին իրենց քաղաքացիներուն անունները։ Այնպես էլ երկինքը սիրելիներ գիրք ունի, եւ այդ գիրքը կոչվի գյանքի գիրք, եւ այդ գիրքի մեջն է, որ դերը կարձնակրե մարդոց անունները։ Հիսուս ինքն էր, որ իր աշակերտներուն ասավ Ղուկասու ավետարանի 10-րդ գլխու 20-րդ համարի մեջ, ուրախացեք, որ դե ձեր անունները գյանքի գիրքի մեջ գրված են։ Հիսուս ինքը դարձյալ այսօր մեզյալ գխոստանա մեր անունները գյանքի գիրքի մեջ գրել։ Գարտացեք հայտություն Հովանու գիրքը, 3-րդ գլխու 5-րդ համարի մեջ, Հիսուս կսես սիրելեր, ով որ հաղթանակե, ջերմապ պիտի հագնի, եւ անոր անունը պիտի չնչնչեմ գյանքի գիրքը։ Դերը մեր յուրաքանչյուրին անունը գյանքի գիրքի մեջ պիտի արձնագրե։ Եվ դարձյալ հայտություն 20:15-ի մեջ, ցույց կտա, որ գյանքի գիրքի մեջ պիտի չարձնագրվին այն մարդոց անունները, որոնք Աստուծո գանկին համացան չեն ապրին, որոնք դժբախտաբար մեսալից կյանք ապրին, մեղանչական կյանք ապրին։ Իսկ ի՞նչ է գյանքի գիրքը։ Արդյոք իսկապես սիրելիներ Աստված հսկա գիրք ունի։ Գիրք հասկացողությունը, մի հասկնանք մեր այսօրվա գիրք հասկացողությունը, օրդնյակ ուսուցիչս, հոգևոր ուսուցիչս Զարես Սրբազանը գսե, գենաց գիրքը Քրիստոսի հիշողությունն է։ Քրիստոսի հիշողության մեջն է, որ դարձնագրվի ամեն ինչ, որովհետև գյանքն է Հիսուս ինքը, եւ գիրքն է ինքը, որ բացվեցավ աշխարհին։ Հետո բար գենաց գիրքը Հիսուսի մեջն է, Հիսուս իր արյունով է, որ մեր անունները դարձնագրե, որովհետև ինչպես Հովանու 10-րդ գլխու մեջ Հիսուս գսե, ես իմ ոչխարներս անուններով գիտեմ, եւ անոնք զիսկ կճանչնան։ Եթե բար սիրելիներ, գենաց գիրքը Աստուծո հիշողությունն է, Աստուծո իմաստությունն է, եւ Աստված ամեն ինչը մեզ, մեր ամեն ինչը նոտ կառնե, ամեն ինչը կտեսնե, մեր ծածուկ կամ բացահայտ գործերը, ադորաբար է, որ Հիսուս սա չկա ծածուկ բան, որ հայտնի չլինի, ամեն ինչ պիտի բացահայտվի, որ եւ պիտի բարգվին միայն անոնք, հայտությունով անուն գիրքը գսե 21-րդ գլուխ, 27-րդ համար, պիտի բարգվին միայն անոնք, որոնց անունները գրված են թարմուկի գյանքի գիրքի մեջ։
Եկեք սիրելի հարազատներ, անխոնջ երբով աշխատինք, Քրիստոսի ավետարանը դարացեք, սրբությամբ ապրինք, որպեսզի մեր անունները գյանքի քիթի մեջ կրվին։ Իմ այս տարվան լավագույն մաղթանքը կուտամ ցեզի, ամբողջ հոգիովս զգաղոթեմ, որ ցեզ մեր յուրաքանչյուրին անունները, ցեզ մեր յուրաքանչյուրին զավակներուն, գիներուն, երեխաներուն, ամուսիներուն, հարազատներուն, հոր, մոր, ինչ որ ունիք, յուրաքանչյուրին անունները Հիսուս իր սուրբ ու պատվական արյունով գրել յամքի գետի մեջը, որպեսզի ամենքս արժանի լինենք հավիտարական կյանքի ժառանգին։ Չորրորդ համար, միշտ ուրախ եղեք տիրոջով, հարցյալ գսեմ, ուրախ եղեք։ Քիչանաչ գսեի սիրելիներ, որ երբ Պողոս Առաքյալ ուրախության մասին գսեր, ոչ թե ասիկա պոզիտիվ մտածումն է, բարձապես, կամ սկացական վիճակը, հա, ուրեմն ես քրիստոնյա եմ, ուրախ եմ, հա, ուրախ եմ, անադե մարդիկից դու խիտացել ես, որովհետև ուրախությունը սիրելիներ ոչ թե երբ որ ամեն ինչ խաղաղ է, երբ որ հավատացյալներու մեջ է, խնդությունն ես ուրախանաս սատկիս, ոչ, ուրախությունը ներքին ուրախությունն է, որ ներսեն դուրս կճարակայտե, եւ ոչ թե դուրսը ներս կմտնե։ Եվ հարցումս հետեւյալն է. ի՞նչ բանի վրա գտնենք մեր ուրախությունը, ի՞նչ բանի, ի՞նչ առարգայի կամ ի՞նչ դեղի հետ կապացենք մեր ուրախությունը։ Եթե մեր ուրախությունը կապացենք դեղի հետ, եթե մեր ուրախությունը կապացենք առարգայի հետ, եթե ուրախությունը կապացենք մեր ունեցվածքի հետ, եթե մեր ուրախությունը կապացենք մեր թիրքին, բաշխոնին հետ, այդ բոլորը ժամանակավոր են, անոնք բոլորը պիտի կորսվին։ Քրիստոնյային ուրախությունը կապված չէ ոչ դեղի և ոչ ան ոևի մեկ տեսակ առարգայի, այլ քրիստոնյային ուրախությունը կապված է անձին, և այդ անձը Հիսուս Քրիստոսն է, այդ անձը քիչ մի վերջ պիտի տեսնենք դարձյալ, ուրախության աղբյուրն է, այն է, որ երբ զինք ունինք մեր կյանքի մեջը, այն ադետ է, որ ուրախությունը ունինք։ Ուրախ չէ այն մարդը, որ Աստծո մեհերու է, ուրախություն երբեք պիտի չգտնե այն մարդը, որ իր կյանքեն հերացուցած է Աստված։ Եթե կուզես կյանքին մեջ ուրախություն գտնել, նույնիսկ նեղության, դժվարության, կյանքի փոթորիկներում դիմաց, երբ շուրջը մահ կա, հիվանդություն կա, ամեն տեսակ բան կա, եթե կուզես ուրախությունդ պահել, մենք ջարմիս, ուրախությանդ անձը, Հիսուս Քրիստոսը կյանքի մեջ բերել, և դու ու կյանքը իր կյանքի մեջ դնել։ Այլապես ուրիշ ուրախություն չկա, ուրիշ տեղ մի բտրեք ուրախությունը։ Մարդիկ, որ իրենց ուրախությունը փորձեն բտրել իրենց ունեցվածքին, իրենց ուսումին, իրենց դիրքին, իրենց բատիվին և այլն ամեն ինչի մեջ, անոնք բոլորը ժամանակավոր են, անոնք ուրախություն չեն։ Քնայուն են, միակ ուրախությունը սիրելեր ուրախության աղբյուր եղող Աստուծո մեջ են, Քրիստոսի մեջ են։ Եվ Պողոս Առաքյալ այստեղ առաջարկ չներ, որ գսեր, եթե կուզեք ուրախ եղեք, նորեն կարդամ, չորրորդ համար, ինչ գսեր, միշտ ուրախ եղեք դիրոջմով, նայցեք, արդեն բանը գսեր, ոչ թե դուք ուրախ եղեք դուք ձեզմով, ոյդեմ եվ որ կու ուրախությունը կու ունեցածիտ վրա տնես, կու անցիտ վրա տնես, գործված ես, այլ գսեր, դիրոջմով միշտ ուրախ եղեք, դիրոջմով գնշանակե դիրոջ մեջ, այն որ դիրոջ ճանապարհին գտալ է, այն որ դերը ունի իր հետ, անիկա կյանքի մեջ ուրախ է, նույնիսկ եթե նեղություններու և դժվարություններու մեջ է։ Դեսած են մարդիկ, որոնք զավակներ գործընծուցած են, զավակներ, ոչ թե մեկ, քանի զավակներ, և իրենց դեմքը եթե նայիք, սրբություն կբուրե, իրենց հոգևոր ուրախություն եթե տեսնեք, կտեսնեք որ կայն ծնծություն կա, ասիկա սիրելիներ մարդկային ուղեղով կարելի չէ ընդունել, ասիկա այն ծնծությունն է, այն ուրախությունն է, որ Աստված մարդու մեջ կդնե իր ներկայությամբ, այն որ Հիսուս Քրիստոսը իր կյանքի մեջ ունի, անիկա սիրելիներ միշտ ուրախ կմնա։ Սաղմոս 37-ը 4-րդ համարը գսել, միակ ուրախությունդ դերը թողնա, և ինքս սրդիդ բոլոր փախցանքները պիտի տա։ Միակ ուրախությունը դերը ըրե, և Աստված սրդիդ ուզածը պիտի կատարե։
Իսկ 54 սամոսը 19-րդ համարից է ամեն անգամ որ բազմացավ մտահոգություններս մղիտարեցիր եւ ուրախացուցիր սիրտս Սուրբ Հովհաննես Կիպերան հայրապետ կսես իրներ որ երբ որ մենք մեր մեղքերու սուքի մեջ ընկանք այնադեռ ուրախ կլինանք ինչպես գսե երբ որ մեր մեղքերը գսկանք մյուս կողմը ուրախանանք որև գզրճան մեր մեղքերը եւ այս է գսե ճշմարիտ ուրախությունը երբ դու քո կյանքի մեջ մեղքերդ կսկաս եւ Հիսուսով ուրախանաս եւ արաքյալն այս է գսե հարցյալ գսեմ ուրախ եղեք միշտ ուրախ եղեք Հաճախ մարդիկ կան սիրել երասկի առաջսի ուրախության մասին խոսեցա եւ որ երրորդ գրքու առաջին համարը գսել էին Հաճախ մարդիկ կան որոնք միշտ շկոհ են իրենց կյանքի մեջ Ես գաղտնեմ այդ մարդոց համար չեմ մեղադրում Գաղտնեմ որ Հիսուս Քրիստոս իրենց կյանքի մեջ կա Հիսուս Քրիստոս եւ որ ձեր կյանքի մեջ կա այն ադեմ ուրախություն կա եւ նայեցեք այս բողերը գրող ով է Պողոս Արաքյալ Պողոս Արաքյալը ինչ վիճակի մեջ է հարուստ պալատերու մեջ կբնակեր այո Արաքյալը ղեկավար էր պալատերու մեջ կբնակեր քիրկեր ու բադիներ ուներ Աթոնի վրա նստած կրամայեր ոչ Պողոս Արաքյալը քանի անգամներ ձեցված կարգոցված քանագոցված հանդարգված ապտակված հայհոյված թքված եւ հիմա հրոմի փանդի զնդաներու մեջ Շխտարագապ, ցերկերը կապած, դերգսեն, իղբայրներ, միշտ ուրախ եղեք։ Ինչ հոգի, ինչ հզորություն։ Ասինա գրնաս են միայն այն մարդը, որ Հիսուս Քրիստոս իր մեջ ունի։ Հինգերորդ համար, առաքյալը գսեն, բոլորին հանդեպ ազնիվ եղեք, շուտով դեր ունկա։ Բոլորին հանդեպ ազնիվ եղեք, Հիսուս մեզի սորվեցուց, որ մենք ամբարդաման չլանք, որ մենք փիր չլանք, Հիսուս մեզի սորվեցուց, որ ազնիվ լինանք։ Ազնիվ ոչ միայն մեր հարազատներուն հանդեպ, այլ ազնիվ ամբողջ աշխարհին հանդեպ։ Հիսուս ինքս ասավ, ինձ մեզ սորվեցրեք, որովհետև ես խոնարհ եմ ու հեզ։ Մեր քրիստոնյայի նպատակը ինչ է։ Եթե ցեզի մենք բառով հարցնեմ, ինձ ասեք, ինչ է քրիստոնյա մարդու նպատակը այս կյանքի մեջ։ Մենք բառ Գիտեք ինչ Քրիստոսի նմանին։ Եվ եթե Քրիստոսի ուզեք նմանին, գսի առաքյալը բոլորին հանդեպ ազնիվ եղեք։ Ինչպես որ Հիսուս Քրիստոս ազնիվ եղավ նույնիսկ այն մարդոց հանդեպ, որոնք զինք խաչեցին։ Անոր համարալ գսե բոլորին հանդեպ ազնիվ եղեք։ Եվ ինչու պետք է ազնիվ դար բոլորին հանդեպ, որ Մոսես առաքյալ այստեղը բացատրություն ու դար։ Ինչու բոյդեմ դերը շուտով գուկա։ Դերը շուտով գուկա։ Հիսուսը ասավ. Ինչ չափով որ չափեք ուրիշներուն, այն չափով ցես պիտի չափեք։ Եվ քանի որ դերը գուկա, մենք ամենուր բարի կնենք, թեգուս մարդիկ մեզի չարի կնեն, հարկ չէ։ Ամենուր ներենք, թեգուս եթե մարդիկ մեզ չներեն, ամենուր սիրենք, թեգուս եթե մարդիկ մեզ չսիրեն, ամենուր օրդեն, թեգուս մարդիկ մեզի անիծեն։ Մենք շատ դժվար ենք Շատ դժվար է, երբ որ մենք առանցին փորձ ենք դնել, բայց երբ որ մենք ուզենք Քրիստոսին նմանին, երբ որ ուզենք Քրիստոսը մեր մեջ բերել ու Քրիստոսի մեջ ապրել, այնուհետև ոչ թե մենք գահաճողին, այլ դերն է, որ մեզ հաջողություն կտա նոր մեջը։ Եվ ադոր ամարես սիրելներ, Հակոբոս Տիարն իղբայրը նայեցեք, ինչ կգրե։ Հակոբոս նամակի 5-րդ գլխ 8 եւ 9 համարներ մեջ։ Դուք ալ համբերեցեք եւ ամուր պայեցեք ձեր սիրտները, որովհետեւ Տիրոջ կարուստը մոտ է։ Իրանուտ եմ մի դրդջան է, որպեսի աստուծո դատաստանին չէ կարգրիկ, որդեմ ահա թադավորը կանում վրա է, պետք է արդունը լանք, պետք է սկոնը լանք, որդեմ դերը շուտով բուկանք։ Վեցերորդ համար, ոյ մի բանքող չմը դահոգեց ես, այլ միշտ ձեր աղորդերուն և աղաջաններու մեջ, կողապանությամ աստուծ մեղ ընտրեցեք, ինչ պանի որ գարիկը կսկան։ Հարցում, Պողոս Արաքյալ, ինչ կսես, ո՞ւ է մեկ բան մեզ դող չմը դահոգի, գործերու դեղություն կա, դպրոցի վարձ կա, դունի վարձ կա, հիվանդություն կա, ո՞ւ է մեկ բան մեզ դող չմը դահոգի, ո՞ւ է մեկ բան,
Սիրելիներ, այ ովոե մենք մարդ։ Հացադրեմ ինչպես։ Մենք մարդ ենք, բնականա որ մտահոգություններ ունենք։ Ապրելու մտահոգություն, մեր զավակները դրոց ուղարկելու մտահոգություն, զավակ կերտելու մտահոգություն, այս կամ այս, տեսնակավոր մտահոգություններ։ Բայց այդ մտահոգությունները արեք ձեր յանքի մեջ, ձեր հոգի մեջ, ձեր մտքի մեջ, ձեր սրտի մեջ դրեք։ Բերեք հավաքեցեք բոլոր մտահոգությունները, արցունք ձեզի։ Պիտի կարենաք այդ մտահոգություններն ազատին։ Պիտի կարենաք լուծել այդ մտահոգությունները։ Ոչ։ Ասացա։ Բերեք հավաքեցեք, բերեք մտահոգությունները, բերեք, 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 վերշարժեցեք որ պատ բայցեցան։ Պատվամիշ կլա։ Գվայդի։ Սիրելիներ, մտահոգությունը դարբեր բան է, մտածելը դարբեր բան է։ Աստված ուզեր, որ մենք մտածենք, բայց Տերը չուզեր, որ մտահոգվենք։ Իսուս կսեր, գարտացեք 7-րդ գլուխը Մատթեոսին, Իսուս քանի անգամներ մեկ հատվածի մեջ կսեր, մի մտահոգվենք, ձեր գերուխումի մասին, ձեր ակվածքի մասին, ձեր կապուստի մասին, որտեղ կամքումը գերկարի ձեր հասակին եթե մտահոգվենք, ոչ, ինչ պետք է անեն, այդ մտահոգությունները պետք է առնեն եւ Հիսուսի ոտքերով դիմաց կրեն։ Այդ մտահոգությունները պետք է առնել եւ ծիրոջ դիմաց կրեն։ Եվ խնդրել իրեն, որ Տերը ինք այդ մեր մտահոգություններուն լուծում կտե։ Քանի որ մենք չենք կարողանա դնել, որը մենք ինչ ալ ունենք սիրելեր, երբեք լուծում չունին, մենք լուծում ունենք։ Հավաքել այդ մտահոգությունները, երթալ Հիսուսին եւ ասել. Հիսուս Պապա, դու իմ հայրիկս ես։ Դու ասի մի մտահոգություն։ Դու նսիր ինձի եկ եք բոլոր հոգնածներ ու ձանապեր վաստել։ Դու նսիր ինձի վստահենց է։ Ավասի, դեմ, բոլոր մտահոգություններս ոտքերու դիմաց կպերեմ։ Եվ այն ադեմ իգի դեստեք, որ դերը ձեզ այդ բոլոր մտահոգությունները դուրս կպերեմ։ Փորձեցեք եվ իգի դեստեք։ Եվ ինչպես կրնակ մտահոգությունները դուրս կամ, այստեղ առակյալը ձեր ուդա, տեղադոքս ուդա, Տեղամիջոցը գտա։ Գսե։ Միշտ ձեր աղոթներուն եւ աղաչաններու մեջ կոհաբանությամբ Աստուծո մեջ խնդրեցեք, ինչ անի որ գարիկը գսկա։ Մանուկը, դեսերեք մանուկը որ մտահոգություն ունի։ Ոչ։ Ամբողջ մանուկը սիրելեն իր մտահոգությունը որու կանցնե, իր հորը եւ որը։ Մենք այս կյանքի մեջ մանուկներ ենք։ Պետք ունենք Աստուծո հետ խոսելու։ Պետք ունին ծիրոջ վստահելու, պետք ունին ծիրոջ հասնելու բոլոր մտահոգությունները։ Եվ ինչպես Աստված միջոց մստեղծած է, այդ միջոցին անունը աղոտք է։ Եվ այստեղ ոնց արակեն 4 բաներ գիշե, ասե աղոտեցեք, աղաչեցեք, կողաբանություն հայտեցեք եւ խնդրեցեք։ Բացադրեմ ձեզ այս 4 բաները։ Առաջին ասե աղոտեցեք։ Ինչ է աղոտքը։ Աղոտքը Աստուծո հետ խոսակցության լեզու է։ Ինչպես որ Աստված մեզի լեզու տված է, որ իրանու հետ խոսացին, աղոթքը Աստուծո հետ խոսելու լեզուի։ Աղոթքով սիրելիներ ծիրոջ դիմաց կան։ Այո, Աստված մեր գարիկները եւ պետքերը գիտե, նույնիսկ ավելի քան որ մենք գիտենք։ Գիտե Աստված ինչ բանի պետք ունի։ Բայց ինչպես որ հայր մամայը թե եւ գիտե որ իրեն զավակի ինչ բանի պետք ունի, բայց գսպասե որ զավակը խնդրի եւ իրեն տամ, այնպես էլ Աստված ուզե որ մենք խնդրենք աղոթքով մոտենանք իրեն, որովհետև աղոթքով սիրելիներ մենք գաղտնիություն ունենանք Աստուծո, իր մեջ աղյալ գնանք։ Եթե աղոթքն աչլար, եթե մենք ամեն ինչ մեր կյանքի մեջ ունենայինք սիրելիներ արագ երբով Աստված ալ գմորնայինք։ Լավ որ աչունինք, որպես Աստուծո չմորնանք։ Եվ Աստված սիրելիներ մեզի նված է իր հետ խոսակցելու ձևը աղոթքը։ Եվ ինչպես որ Աստված սիրելիներ աղանջ տված է մեզի, որ լսենք, Աստված ալ աղանջ ունի, որ լսե մեր աղոթները։ Եվ ինչպես որ Աստված մեզի լեզու տված է, որ խոսենք, Աստված ալ լեզու ունի, որ մեզի պատասխանի աղոթներուն։ Բայց չի բավեր միայն աղոթել, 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 այլ պետք է նաև հանդարդիմ, խոգալ եւ սпасել Աստուծո ցայնը լսել։ Ասեմ սակայն, ամեն աղոթք չի պատասխանվի։ Այսինքն, երբ աղոթենք, մենք Աստուծո կամքն է, որ պետք է խնդրենք։ Հիշեցեք, Տեր Հիսուս Քրիստոս Գեցսեմանի մարտեսի մեջ իր հորը սավ հայր,
Եթե ուզես այս բաժակը ինձ վերացնել, գնա սերացնել։ Աստված երացուց։ Ոչ։ Բողոս Արաքյանը իր մեջ ցագող ծավ ունի։ Ասավ հայր, դեր, այս ծավը մեջ էս բժշկե։ Աստված բժշկեց։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ թե որ դեմ Աստված ճուզեր որ բժշկե։ Ոչ թե որ դեմ Աստված ճուզեր երացնել, այլ Աստված սիրելին է։ Ինքը ամեն ինչի մեջը նպատակ ունի։ Հոգևոր նպատակ, որ մենք չենք տեսնել, չենք հասկնալ, զարմանալի է մեզի, նույնիսկ երբեմն չենք ընդունիլ։ Բայց եթե որ Աստուծո կամքին դակ խոնարհինք, այն ադեն ամեն ինչին գսենք Հիսուսի սորբեցած աղոթքը՝ «Եղիցի կամք քո»։ Դավիթ մարգարեին զավակ երբ որ մահացավ, նախքան մահանալ Դավիթ մարգարեն երեսի վրա բարգացեր։ Եվ ծառաները երբեք չեն գնալ իրեն մոտենալ, որ Դավիթ բարգացած էր։ Աբաշխարության մեջ է։ Երրորդ օրը զավակը մեռավ։ Ծառաները դակն վրա եղան, ինչպես մի լսեին իրեն։ Բայց վերջապես լսեց Դավիթ, որ աղմուկ կար, արծուցի ինչ կա։ Սին զավակը մեռավ։ Դավիթը ելավ, լոգցավ, օծվեցավ, ամենքը զարմացավ, իրեն եւ որ արծի լսավ, որոդեւ սա ինքը զավակս մեզի մի չտար, այս մենք իրեն մի երտանք։ Սիրելի քույրեր եք բայց Եթե որ մեր յանքի մեջ ամեն ինչ Աստուծո ցկեն, չդժգոհին, կամ դեղությունները մեր սրտի մեջ ունի, ինչու՞ մեր ապայրս, ինչու՞ մեր ապընկերս, ինչու՞ մեր ապապաս, ինչու՞ մեր ապայրս։ Աստված իր յանքը գիտե, մենք չենք գիտե։ Մեր ուղեղները փոքր են, մեր ուղեղները մրջնի չափ են Աստուծո իմաստության դիմաց։ Ամեն ինչ մեջ պետք է ասեն Եղիցի կամք։ Երկրորդ այստեղ գսի աղաչան։ Աղաչանքը սիրելին է շատ կարևոր է։ Աղաչել Աստուծո, որովհետև աղաչանքով է որ դերը սիրելեն կլսեմ ես։ Աղաչանքով է որ Աստուծո ողորմությունը կշարժի, Աստծո գահը կշարժի, եւ Աստված մեր աղաչանքի դիմաց կհավասարեն ես։ Երրորդ կսե քո հապարություն, Thanksgiving։ Շատ կարևոր է քո հապարությունը։ Սիրելեն հաճախ մեր աղոթները միան աղաչանք են, խնդրանք են, բանջիկ են, բայց ոչ քո ապարություն։ Աստված գուզեր որ մենք շնորհակալություն այնենք իրեն։ Սուրբ Հովհաննես Կեպերան հայրապետ կսե, եթե Աստուծո քեզի անցյալի դված բաներուն համար շնորհակալություն չհայտես, ինչպես ապա Աբակայի բոլոր բաներուն համար գուզես աղոթել։ Ադրամար շատ կարևոր է որ դեր ինչ որ դված է շնորհակալություն հայտես, եւ Աբակային համար Աստված քեզի նույն աղոթները տան պատասխանը։ Իսկ չորրորդ խնդրանք, խնդրանքը սիրելին է, երբ հատուկ բան մը խնդրես Աստուծո, հատուկ մասնահատուկ ձևով, այսինչ կամ այնինչ բանին համար։ Աստված թող բոլորից սիրելին է, մտահոգությունները բարադե, եւ գլրավ իրեն ցեզի, որ եթե ձեր յանքի մեջ նեղություններ ունեցած է, հարազատներ որ ստացած է, դժվարություններ ունի, Աստուծո մեմի հերան։ Մեր միակ հույս Աստված է։ Եթե այդ հույսն ալ որ ստացնենք, մենք կանդված ենք։ Այն ադեն մի չուզեք ապրի։ Այն ադեն շատ մարդի մինուզեն անստասվանը լա, բայց Աստված չուզեր այդ բանը։ Աստուծո ողորմության, Աստուծո կամքին ցկեք ամեն ինչ։ Ինքը գիտե որ ինչը մեզի համար սիրելն է կարևոր է եւ ինչը մեզի համար կարևոր չէ։ Չմոռնանք որ վերջապես ժամանակավոր ենք եւ այս կյանքը մի երթանք եւ հավիտյան դիրոջ հետ դիապրենք։ Ուշ կամ նարուխ այս կյանքեն ամեն քսալ մի երթանք։ Ալուրաբար աղոտկով Աստուծո դիպենք։ Եվ երբ կաղոթենք, երբ կաղոթենք, երեք բաներ ձեր մտքի մեջ պայցեք։ Այս բոլոր խոսվածքից մեջ հիմա երեք բաներ ձեր մտքի մեջ պայցեք։ Երբ կաղոթենք, ձեր մտքին չանեք առաջին Աստուծո սերը։ Աստված այնքան սիրե մեզ, որ մեր աղոթքին կպատասխանի։ Աստուծո սերը, երկրորդ սիրելիներ, շատ կարևոր է գիտնալ Աստուծո իմաստությունը։ Աստված իմաստուն է եւ գիտե ամեն ինչ իմաստությամբ տասավորել։ Չդարձեք որ Աստված կոնտրոլ է դուրս է։ Քո այս նեղությունը Աստուծո կոնտրոլ է դուրս է։ Ամեն ինչ Աստուծո իմաստության մեջ է։ Եվ երրորդ Աստուծո զորություն։ Աստված ամենահզոր։ Ուրեմն չմոռնակ Աստուծո սերը, Աստուծո իմաստությունը եւ Աստուծո զորությունը, այս երեքը սիրելիներ, եւ որ ցերոքին մեջ ունենակ, այն ադեմի դիտեսնենք որ Աստված
գուզե որ մեր աղոթքերուն անպայման օրեն բադասարե 7-րդ համար եւ այն ադեն աստուծո խաղաղությունը որ միտքով գարելի չէ հասկնալ խաղաղ մի գիբայեցեր սիրտերը եւ միտքերը որոնք Քրիստոս Հիսուսի միացած են այն ադեն երբ հասկնամ Քրիստոս աստուծո սերը աստուծո իմաստությունը աստուծո զորությունը երբ մենք սիրելիներ աղոթքով աստուծո դիմեն եւ մտահոգությունները ազատին այդ խոսքով մեր մտահոգությունները աստուծո դիմաց բերեն այն ադեն աստուծո խաղաղությունը որ մեր միտքեր մեր մտածելակերպեն վեր է մեր աստուծո ուտենը վեր է մեր սիրտերը եւ միտքերը պիտի խաղաղեցնեն աստուծո խաղաղությունը ոչ թե մարդկային խաղաղություն այլ աստուծո խաղաղությունը Եվ Հիսուս Քրիստոս ինքսա Հովաննու ավետարանի 14-րդ գլխի մեջ 27-րդ համար ես իմ խաղաղությունս կուտամ ձեզի որ աշխարհի խաղաղությունը դարբեր է Աստուծո խաղաղությունը սիրելիներ նույն ինքն Քրիստոսի ներկայությունն է Եվ իրեն դիմաց կբերեն մեր մտահոգությունները այն ադեն դերն է որ մեզ ներքին խաղաղություն կուտան Եվ այդ ներքին խաղաղությունը եւ որ ունենանք այլևս արդակին վիճակներեն մեր են Ուզեմ ասկանալ գիտնանք Աստուծո տված խաղաղությունը կապված չէ մեր արդակին կյանքին կապված չէ մեր արդակին վիճակներին ինչ վիճակներ մեջ ենք գտնվում հիվանդության նեղության մահամերձ կարևոր չէ ես ասացեք վստահ եմ որ մարդիկ որոնք այնպիսի խաղաղություն ունեն իրենց դեմքին վրա եւ այդ խաղաղությունը Աստուծմեն եւ այդ խաղաղությունը գսե արաքյալը մեր մտքին վեր է հարցը Եթե ես բժիշկերու կողմ գերտակցիներ, բժիշկները գարցեզի գարցնեն եւ դուք բան գսեք որ Հիսուսի խաղաղությունն ունի մեջս։ Բժիշկը զարմանա երեսիդ գնայի։ Ինչու՞, որովհետեւ ամենեն զարգացած մարդն անգամ չի գտնար հասկանալ ու ըմբռնել ինչ կնշանակե Աստուծո խաղաղություն։ Չի գտնար։ Որովհետեւ այս աշխարհի մեջ այդ խաղաղությունը չկա։ Եվ սիրելիներ, եւ որ մենք Աստուծո կմոդենանք եւ Աստված կգրավիրենք մեր յանքի մեջ, այն ադեն է որ մենք խաղաղություն ունենանք եւ այդ խաղաղությունը մեր միտքերը, այսինքն մեր մտածելակերպը եւ մեր սիրտը, այսինքն մեր սկզբունքները կխաղաղեցնեն։ Եվ շարունակությունը գսե սակայն։ Այն ադեն Աստուծո խաղաղությունը, որ միտքով կարելի չի հասկանալ, խաղաղ պիտի բայցեր սիրտերն ու միտքերը, որոնք Քրիստոս Հիսուսի միացած են։ Այն որ Հիսուս Քրիստոսի միացած է, անիգա է որ միայն խաղաղություն կգտնա ունենա։ Այսօր աշխարհի մեջ շատ մարդիկ կան, որոնք խաղաղություն կընտրեն, բայց առանց Աստուծո։ Գսեն խաղաղություն ուզեք, բայց ոչ Աստված։ Հիմար մարդ։ Առանց Աստուծո խաղաղություն չկա։ Իսկ առանց Հիսուսի հավիտենական խաղաղություն չունի մարդ։ Ինչու՞։ Որովհետև այն խաղաղությունը, որ գտնվի Հիսուս Քրիստոսի կողմէ մարդուն գտնվի։ Հիսուսը ասաց՝ «Իմ խաղաղությունս է, որ ձեզի կուտամ»։ Ոչ թե ուրիշ խաղաղություն, իմ խաղաղությունս։ Եվ Հիսուս Քրիստոս ինքն է մեր խաղաղությունը, խաղաղության նշանը ինքը։ Հետո բար եւ որ գսի այստեղ, որոնք Քրիստոս Հիսուսի միացած են, նշանակե, եւ որ Հիսուսի միացած ես, եւ Հիսուսը քո մեջ է, խաղաղության նշանը մեջ է, այն ադեն մտահոգություններից ազատած ես, այնադեն խաղաղություն ունիս կյանքի մեջ։ Հրոմայցոց նամակի 5-րդ գլխու առաջին երկու համարներու մեջ առաքյալը գսե։ Հիմա որ ալ հավատքով արտահացած ենք, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով հաշտված ենք Աստուծո հետ։ Քրիստոսի ինք մեզի համար գարելի դարձուց հավատքով աստին այն շնորհքին, որու մեջ կապրինք հիմա եւ կբարձրանք Աստուծո բարքին արժանանալու հիշով։ Այսինքն առաքյալը գսե, առաջին խաղաղությունը, որ մեզի դրվեցավ, այն է, եւ որ մենք մեր մեղքերու մեջը մեռած էին, դերը Հիսուս Քրիստոս խաղաղություն վերա հաշտեցուց մեզի Աստուծո հետ։ Եվ այդ խաղաղությունը հաշտությունը սիրելներ Հիսուս Քրիստոս խաչի վրա իր զոհակործումով իր մահապ է որ գրավ։ Սուրբ Հովհան ոսկեֆերան հայրապետ գսե, որ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ, իր արյունը թափեց, որպեսզի մեզ Աստուծո հետ հաշտեցնե եւ մեզի շնորհե հավիտենական խաղաղությունը, այսինքն իր ներկայությունը։ Առանց Քրիստոսի խաղաղություն չկա։ Այն որ գերանա Քրիստոսեն,
սուրբոգին են ասած գնա եւ քանի որ խաղաղությունը սուրբոգի բնուղներեն մեկն է ինչպես կգարտան քաղաքացված նավագի 5-րդ գլխու մեջ 23-րդ համար այնպես որ այն որ Քրիստոս են գերանա սուրբոգի են գերանա այն որ սուրբոգին ճունի խաղաղություն ճունի իր մեջը ծեր սիրտերու մեջ Քրիստոսի խաղաղությունը տաղտակավոր է գսե Մովսարակյան գողոսացված նավագի 3-րդ գլխու 15-րդ համարի մեջ գտնտամ Ձեր սիրտերու մեջ Քրիստոսի խաղաղությունը թողտակավոր է, որովհետև Աստված այդ խաղաղության գաչեց ձեզ մեկ մարմնի մեջ, որ Քրիստոսի եկեղեցին է, ուստի շնորհակալ եղեք Աստուծո։ Քրիստոսի միացած մնանք սիրելիներ, որովհետև այդ խաղաղությունը Քրիստոսի կպատկանի եւ իր մեկուկա, հետեւաբար երբ Քրիստոսի միացած լինան, Քրիստոսի խաղաղությունը մեր յակի մեջ լինի։ Գաղութեմ ամենապարին Աստծո, որ դեր խաղացնեց ձեզ մեր յուրականչուր հոգիները, ձեզ մեր յուրականչուրի ընտանիքները եւ իր օրհնությամբ առաջնորդը։ 8-րդ համար՝ ի վերջո եւ պայմաններ։ Խորեցեք այն բաները, որոնք ճշմարիտ են, բարգեշ, արդար, մաքուր, սիրելի, բարի ամպավ, արագինի եւ կողինի։ Խորեցեք այն բաները, Սիրելիներ, արաքյալը գսե, այս բոլորը գսեմ ցեզի, մտահոգություններեն ազատեցեք, Հիսուսի խաղաղությունը խնդրեցեք, բայց Հիսուսի խաղաղությունը խնդրելու համար գսե, մտածեցեք խաղաղություն ունենալ մարդոց հետ, խորհեցեք, խորհել կնշանակե սիրելիներ կենտրոնանալ եւ մտածել, խորհել կնշանակե սորված ցանկի վերածել, եւ ի՞նչ բաներու մասին պետք է խորհել, այստեղ 8 բաներու մասին գսե արաքյալը Բզիկ-բզիկ բացադրեմ ցեզի։ Առաջին գսե, խորեցեք ինչ որ ճշմարիտ է։ Խորին ճշմարիտ բաներ մասին։ Այս աշխարը սուտ աշխար է։ Այս աշխարը բազմաթիվ սուտ բաներ ունի։ Եվ մարդիկ այս աշխարի նմանելով է որ դժբախտաբար օրևոր իրենց կյանքի մեջ սդություններ գնեն։ Շատ յուրին է սուտ խապելը սիրելիներ։ Ես շատ յուրին եմ մարդոց սուտին համադացնելը։ Ինչ որ տելևիզիոնի լուրերեն սուտ լուրեր մտան մարդիկ գավադան եւ առած հարցումներու գավադան։ Իսկ եթե որ սուտ գիտը բան մգսե, մարդիկ միշտ կգասկացին։ Միշտ հարցում կտան, կարծակներ։ Սիրելիներ հավատացյալները գոչված են ճշմարիտ կյանք ապրելու, ոչ թե սուտ, որովհետեւ ճշմարտությունը Աստուծո հատկանիշները մեկն է, եւ ով որ ճշմարիտ կյանք ապրի, Աստուծո նմանաց կմնա, Քրիստոսի նմանաց կմնա։ Երկրորդ, խորհիր բարգեշտ բաներու մասին, գսե բարգեշտ։ Աշխարհային մարդը գեղձավոր եւ չարախոս մարդ է, իսկ հոգեոր մարդը, Քրիստոսի մարդը, բարգեշտ մարդ է։ Այն անձն է, որ գեղձիկին է չի խառնակվի, այն անձն է, որ անբարգեշտություն չներ այս կյանքի մեջը։ Եվ ադրաման առաքյալը գսե բարգեշ կյանք ապրեցեք։ Երրորդ, խորին արդար բաներու մասին։ Սիրելիներ, մեր կյանքի մեջ ամեն ինչ գնենք, որ անարդար կերպով ապրենք, ամեն ինչ։ Եվ ադիկա աշխարհեն մուկա, մինչդեռ Աստված գսե, այն որ գուզե ինձ հետևին, պետք է արդարությամբ ապրի, որովհետև Աստված ինքն է արդարությունը, եւ իր զավակները գոչված են արդարության զավակներ ըլլալու։ Չորրորդ, խորհիր մաքուր բաներու մասին։ Սիրելիներ, որքան աղդուտություններ կան մեր մտքին մեջը, որքան քեշ բաներ խորացեն, կխնդրեմ, մեկ հատ մտածեցեք, երևակայացեք բանը, առնեք հիմա այս ձեր ամեն մեկս մեր գլուխը առնեն, փանան գլուխը եւ մեր մտածելակերպը դուրս բերեն։ Հավատացեք, եթե մեր գլուխները բանանք, քարշահոտություն պիտի ունի, քեշ հոտ պիտի լինի։ Գիտեք ինչու, որովհետեւ այդքան քեշ բաներ խորացեք։ Ադրաման առաքյալը գսե մաքուր բաների մասին խորեցեք։ Սիրելի երիտասարդներ, ինչ որ պիտի ենեք մաքուր բաների մասին մտածեցեք։ Ինչ բաներ որ պիտի ենեք։ Ձեր կյանքի մեջը, երբ կոմպյուտերին դիմացնեք, երբ գործի մեջն եք, երբ աշխատանքի մեջն եք, դրոցի մեջն եք, ուր որ ալելնաք։ Մաքուր բաների մասին մտածեք։ Հինգերորդ, խորհիր սիրելի բաների մասին, սիրելի բաների մասին, սիրեցեք իրար սիրել, սիրելի բաների մասին նշանակեք գեղեցկության մասին, վեհության մասին, սրբության մասին եւ ոչ թե անջարակության մասին, ըստորնության մասին։ 6-րդ, խորհիր բարի համբավ բաների մասին, բարի համբավ նշանակեք բարի համբավ ունեցող։ Այսինքն սիրելներ, ապրիլ ամիսի կյանքը,
որ մարդիկ ու քեզ դեսերով քո ամբավը տարածեն եւ մարդիկ ու գյանքը դեսերով աստուծո ամբավը տարածեն 7-րդ խորին արաքինի բաներ մասին արաքինին սիրելեր այն մարդն է որ աստուծո գանկին եւ աստուծո սրբության ամացան գապրի եւ 8-րդ խորին հովենի բաներ մասին այսինքն սիրել աշխարը շատ ցուրտ բաներ գովեն քսե ասիկա լավի միջատ աշխարինը բոլորը ցուրտ է Այ մենք ապրիմ ճշմարիտ կովեստի մեջ։ Այսօր ճշմարտաբար որ կային եկեղեցիներն սուտ կովեստներ կկատարեն մարդոց։ Հանկարծ մեղավորներուն, անաբաշխարողներուն, հավատքի նման հեղու եղողներուն, անաստված մարդոց բարերար ամունը կուտան։ Այս սուտ կովեստները ներու գեցեք առաքյալի լսե։ Այն ապրեցեք ինչպես։ Ապրեցեք սրբությամբ եւ ով որ իսկապես գխորի բարգեշ կերպով, գխորի ճշմարտ օրեն արդար կերպով, սրբությամբ, բարեամբավ կովելից է ով, անի որ իր կյանքը գաբրի աստուծո գաբքին ամացայն եւ աստուծո խաղաղությունը իր մեջ ընկա։ Եվ վերջին համար արաքյալը գսե, կործկով կատարեցեք այն, ինչ որ ինձ մեզ սորվեցակ եւ ընդունեցիք, ինձ մեզ լսեցիք եւ իմ վրա տեսակ, եւ աստված որ խաղաղություն ու դա ցեզի հետ պիտի ելա։ Կործկով կատարեցեք այն, ինչ որ ինձ մեզ լսեցիք եւ ընդունեցիք, ինչ որ լսեցիք եւ տեսակ։ Կործով կատարեմ, սիրելի գույրեր եւ եղբայրներ, չի բավեր աստվածաշունչը անգիր կոծքին դնալ, չի բավեր աստվածաշունչի բազմաթիվ հատվածները, համարները անգիր լինել, չի բավեր միան լսելը, չի բավեր միան հասկանալը, ամենեն կարևորը սիրելիներ, կործով կատարելն է։ Հակոբոս Արաքյալը այս մասին խոսելով իր առաջին գլխու մեջ Հակոբոս 22-25 համարներն այս էլ ինչ գսել։ Աստուծո պատվիրանները լսելով մի կողանակ, այլ կատարեցեք զանոն, այլավես դուք ձեզ խաբած կլակ։ Որև ով որ բարձավես կլսե պատվիրանը, բայց չի կատարեր, գնմանի անոր, որ ուշադրությամբ ինքսին կգտնի հայելի մեջ, Հասիվ հայրեն երացած աճի դեսնեն ինձին եւ գմորնա իր ինչպես ընալը։ Միշտեր ամոր իր աչկերը գհարե աստուծո ազատարար ու կատարյալ օրենքին եւ անոր մեջ կհարադեմե։ Այնպիսի լսել եք չի մորնա, այլ գործածրես այն։ Անիկա երանելի միտելա կատարելու համար։ Հիսուս անիկս ավ, այն որ իմ խոսքը սկսեսե ու գործածրե, իմ աստուն մարդու կնմանի որ իր դունը ժայի վրա գիմնե։ Իսկ այն որ իմ խոսքը սկսեսե ու չի գործածրե, հիմար մարդու կնմանի որ իր դունը ավազի վրա գշի։ Շատ կարևոր է սիրելիներ աստուծո խոսքը գործածրել եւ ոչ թե աստուծո խոսքը միան լսել ու հասկանալ կամ սորվել։ Եվ նայեցեք Պողոս Արաքյալ ինչ կսե։ Գատարեցեք կործով այն ինչ որ ինձ մեզ սորվեցակ եւ ընդունեցիք եւ ինչ որ լսեցիք ու վրաս տեսակ։ Այլ խոսքով Պողոս Արաքյալ քալող ավետարան մներ։ Այդ ժամանակ ավետարանները գրված չէին տակավում։ Այդ ժամանակ աստվածաշունչը կազմված չէր տակավում։ Մարդիկ ճուրային իրենց ցերքի մեջ գիր, որովհետեւ ավետարանը աստվածաշունչը կարտային ու օրինակ առնին։ Անորոշ Պողոս Արաքյալ գսե ինձ նայեցեք։ Նայեցեք ինձ, ես օրինակելի կանքով կապրի։ Նայեցեք ինձ, որովհետեւ ես Քրիստոսի կանքին ամացան կապրի։ Ես Քրիստոսին կնմանին։ Ինչպես գսե առաջին Կորինթացվոց 11-րդ գլխու առաջին համարի մեջ։ Այսօր հոգևոր հովիվները ամենեն կամ խոնան դարձել մինչև ամենևեծը։ Գրնան իսկապես նույն այս խոսքը ասել Պողոս Արաքյալին։ Գրնան իրեն ժողովուրդին ասել, «Մեսին այեցեք, ինչպես որ ես կապրեմ, դու կապրեցեք»։ Ցավի սիրտ։ Շատ քիչերուն դրված է հատիկը։ Բայց բարեբախտաբար սիրելիներ Աստված մեզ իր խոսքը նվաճի։ Բարեբախտաբար սուրբերուն յանք ունի։ Բարեբախտաբար Պողոս Արաքյալի եւ Հիսուս Արաքյալերուն ման օրդնյալ մարդիկ ունին, որոնց յանքը նայելով գրնակ իրենց յանքի օրնակին է դեպել եւ Քրիստոսի ասին։ Եվ վերջին ողը գսե եւ Աստված որ խաղաղություն ունի, ցեզի հետ մի դերն է։ Աստված որ խաղաղություն ունի, այլ խոսքով խաղաղությամ Աստվածը ցեզի հետ մի դերն է։ Եւ Երբ որ բարգեշտ կյանք ապրեք, երբ որ սրբության կյանք ապրեք, երբ որ աստուծո խոսքը գործածրեք, առանց աստուծո խոսքը գործածելու գարենի չի խաղաղությունը ստանալ։ Եվ աստուծո խաղաղությունը սիրելը նույն ինքը աստված ինքն է։
Եվ աստված մեր յանքի մեջն է, որտեղ ինքն է խաղաղուն ճարախները, այն ադեն է, որ սիրելներ մեր յանքի մեջը աստված ունենան։ Սուրբ Հովհաննես Ոսկեպերան այրավետ կսե, պետք է խաղաղ մնանք եւ մեծ ապահովությամբ, ինչու, որովհետեւ կսե, երբ մենք աստուծո հետ խաղաղության մեջ ենք, առաքինի յանք մաղրելով, շատ ավելիով աստված մեզի հետ խաղաղության մեջ կդիելա։ Աստված, որ այնքան սիրեց մեզ, Եմ դեսնե որ դեպի իրեն դաշապարեք երտալ իր սերը արավել եւս պիտի չհայտնեմ եսի այո անպայման Էդեմա բար սիրելի քույրերի ղպաներ գհրավիրեմ ցես ցես մի յուրաքանչյուրը եւ նաեւ իմ անձս որ բոլոր մեր մտահոգությունները դիրոջ դիմացնեն որ ապրիկ աշխության ամերաշխության սիրո բարգեշության արդարության սրբության կովելի դյանք Մեր բոլոր դժվարությունները դիրոջ դիմաց բերենք եւ իր մեջ իր խաղաղությունը խնդրենք։ Գադարելա մեզ վստահին Աստծո։ Խաղաղության աղբյուրը եւ համադացեք այն ադեն խաղաղության Աստվածը իր ներկայությամբ մեզ մի խաղացնե բոլոր յանքի նեղությունները ու փոթորիկները։ Գաղութեմ Աստված, որ այս պահում դերը ձեր յանքի բոլոր փոթորիկները խաղացնե, ձեր յանքի բոլոր դժվարությունները ձեզ հերացնե։ Եվ առաջնորդ է Սուրբ ճանապարհով հավիտենական կյանքի այժմ եւ միշտ եւ ամենայն սովորելից։ Կոլանի եւ ահոտեք սիրելի։ Հանուր եւ օրդվո եւ օգուին սրբո ամեն։ Կյանքի առաջնորդող եւ խաղաղություն բարգեւող Մեր Աստված Քրիստոս Թուն առաջնորդ է մեզ որպեսի արդարության ու ճամփաներդ կալինք եւ քու ողորմությամբ խաղաղության հասնին յանքի եւ բրկության նավահանգիստը Որովհետեւ Թուն ես մեր օգնական ու բնիչը եւ քեսի կվայելեն փառքը իշխանությունն ու բադիմը այժմ եւ միշտ եւ հավիտյան սամներից ամեն
Հիսուս Քրիստոսի սուրբ հավատությունը ձեզ։ Ամեն։